Եթե դες ասում են որ ձեր սննդակարգից պիտի դուրս գա մի ամբողջ խումբ մթերքներ ջնջում ենք այդ բլոգերին մի անգամից մեր տանը օրինակ չկա գազավորված սպելիքներ թխվասներванные ինքը դրա կարիք չունեմ չի տեսե ինքը դա գիտի որ տատիկի մոտ գնա տատիկի մոտ պատկա շոկոլադոտ է էդա մեր օրգանիզմը ոչ մի ժամեր չի ճանաչում ժողովուրդ Այս ժամից, այս ժամը, ես ինչը մի կերեք, ես ինչը մի խմեմ։ Իսկ ինքն հինգին կարելի է մirքուտել, 5-ից 5 չի կարելի, բնականաբար ամենամեծ միֆերից է։ 80-ականներից սկսեցին հայտնաբերան, որ մարտի գալիս այն լյարդի ցիրոզով ու կյանքում ալկոհոլ չեն օգտagorսը, հայերթը པարզ դարա, որ ճարպակալման պատճառով ցիրոզի ավերացում։ 8 ժամ նստեցիր, չես շարժվել օֆիսում։ Էկարտուն, երեքը լվացքը, հարթուկը, մամաները ո՞նց եղավ, որ չես շարժվում։ Դասը տենց ասում են այո, տենց ասում են, բայց քո համար ո՞րն ավելի շատ շարժումը։ Just think about it։ Բարև ձեզ։ Այսօր մեր ոդկասթի հյուրն է բժիշկ դիետոլոգ Լիդիա Այվազյանը։ Լիդիայ հետ զրուցել ենք տարատեսակ դիետաների, ինչպես նիհարել, ավել քաշի, տարբեր հիվանդությունների, բոդի պոզիտիվի մեդալի կարելի ասել երկու կողմերի մասին, եւ ես ինքս նոր տերմին սորեցի՝ յոյո անոնով, թե ինչ անեժ շարական քարոկ ոդկասթը նայել եւ կիմանաք։ Անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք լայք կոճակը եւ եթե հավանում եք այն, ինչ որ մենք անում ենք, մեր ոդկասթին ֆինանսապես կարող եք աջակցել Patreon-ի միջոցով։ Շատ շնորհակալություն բոլոր այն մարդկանց, ովքեր դարձ են անում։ Իդեպ Patreon-ում մենք ունենք ekskluziv content հատուկ մեր աջակիցների համար։ Գնացինք։ Դիզեջոն ոնց էք։ Հոգնած։ Ինչի։ Որտե վերջի շրջանում antha հոգնած եմ, չեմ հասցնում հังստանալ։ Իսկ ᱥաննդա կարքի հետ էդ կապ ունի։ Շատ աշխատելու հետ կապ ունի։ Հա, ես որնաե օրը կար որ մի քիչ ացխաջուր շատ եմ ուտում այդ օրեն ավելի շուտ եմ հոգնում։ Չգիտեմ, խին։ Չնայած երևի պատճառ կա։ Հավանաբար ուրիշ պատճառներ կլինեն, որովհետև ացխաջրերը հիմնական մեր էներգիայի աղբյուրներն են, մեզ էներգիա են տալիս։ Հա, բայց հետո էլ արագ չեմ սปรվում։ Նու գահված ացխաջրերի տեսਾਕից մոնա կունենք երկարացخاذջրեր եւ կարճացخاذջրեր իրաց անունները հուշում է, որ են որ երկարացخاذջրերը երկար են սպառվում կարճացخاذջրերը արագ են սպառվում օրինակներ կբերեք օրինակ երկարացخاذջրերը հացը եգիպտացորենը հնդկաձավարը բրինձը կարճացخاذջրերը շաքար շաքար պարունակող բոլոր օշարակները հացածուցիչներ էսպես ասած դրանք կարճացخاذջրեր են որոնք այո կարճ ժամանակwidehatվացով արագ սպառվում են Արա դներծվում արագ սпарվում են։ Այո, եթե խոսքը շատ կարճ ացخاذների մասին է, արագ բարձրացնեն էներգիան էն, էն, եւ արագ կարող են սпарվել։ Հм։ Ինք կարող է Cavalry շոթոքնել։ Իսկ երկարացخاذները միշտ պետք են էներգիայի էն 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 էն, համար։ Դե հա պարտադիր։ Այս խոսքը կարճի մասին էր, հատկապես քաղցր օդելուց հետո Իմ, շատ արագ կոմալնում։ Այդ նկատել եմ ի մոտ։ Իսկ այդ միկրոէլեմենտներն մարդիկ ծանոթ են։ Պատկի ասում են մարդիկ ինչ են ուտում աացخاذել է սպիտակուսներ, չգիտեմ, այդ fiber, fiber-ը ոնց է հայերը։ Ավելի քիչ բջանյութ։ បջանյութ։ Դժվար բախինալու անունն է։ Հա, եւ երբ տենց դժվար բախինալու անուններ եմ ասում, իշտ 3 lezv-ով փորձում եմ ասել, ոնց էլ չլինի մի lezv-ով լսած կլինեն, որովհետեւ այդ տերմիները նոր-նոր ինչ-որ առողջապրելակերպի, ի տարբեր դեպրոցական դասեր են լինում, որտեղ որ ուսումնասիրում են երեխաները որիش երկրներում, եվրոպական երկրներում, ամերիկյան հա ամերիկայում, օրինակ, այտենց դեպրոցից, մանկապարտեզից սկսած ցանոթանում են երեխաները մակրո-միկրո էլեմենտների հետ։ և այդ շատ ավելի հեշտացնում է, եթե դու խոսում ես սննդի մասին, ինչ որ բաներ ավելացնել, փակասցնելու մասին, շատ հեշտ անցալվում, չէ՞ սկսում բացատրել շատ տարական բաներ օրինակ մի փոքրիկ դրվակ երեկ բան էի վերջացում երկու գրանոլայ ապրանքանի շեյվեր լցում սթորիներում եւ ցենս գրում է սպիտակուցն այսքան է բջանյուտն այսքան է եւ այլն կարծես թե վերջացեցիր պիտի որ ամեն ինչ հասկանալի լինի բայց հետո նորից պիտի Վել վել լուսացած վեր լուսես, որ բջանյութը շատ կարևոր է, այսինչ էսիջ բանի համար, բջանյութը այսինչ էս ինչն է։ Սպիտակուցը սրաս սրաս սրաս, հামার ա ոչ թե ողակի սպիտակուցը է, թե շատ կա կեր ու հասկանալիա, որ սպիտակուցը լավա պետքա շատ լիներ, օրինակ։ Հասկացա։ Բայց բանա չէ, այս թեմաները շատ խնդրահարույց են ցում, այ երբ որ մարդիկ թմանի սննդի ուտելիքի դիետաների մասին խոսում են, միշտ հակառակ կարծիքներ կա։ Անկամ դա շատ անգամ կարող ես հակառակ ուսումնասիրություններ գտնես։ Ինչև դա դաս։ Օրինակ մարդ կա, ինչ գիտեմ, ուսումնասիրություններ կան, որ որը մեջ նշվում է, որ Սպիտակոսի շատ քանակ ուտելը, օրինակի համար, լավ ազդում երկարաժամկետ ցանկի վրա, ինչ որ ուսումնասիրություններ կան, որ հակառակ, եթե դու Սպիտակոս չես ուտում, ո կավելի շատ ուտում ես ք<li>շատ կամ այդ fiber coach-ը ծածալը, այդ ավելի լավ ազդում։ Ու ոնց որ sense բան դիետան դարելա բանի նման են կրոնի նման ինչ որ մի բան որ խմվիծ ես դու հա որ խմվից ես դու էլի չգիտեմ սպիտակուցի դորների խմվից ես չէ մրխակերներից ես վեգան ես չգիտեմ հիմա է օպալի օձետա եւ քետոձետա եւ ինչու՞ լավ հետաքրիր համատություն ասացիք եւ հենց այդպես էլ կա դա նախ նրանից ա գալիս որ ընդհանուր հասկացողությունը եւ նաեւ նրանից որ առողջ սննդակարգը բալանսավորված սննդակարգը գիտության կողմից ավելի քիչ ապրոպագանդվում ըհը եւ այսպես ոնց որ թվարկված բաներ կան ու կարծես թե թվարկված բաները մնացել են թղթի վրա գրված եւ չեն կիրառվել պիտի գիր արվեն բժիշկների կողմից, բայց բժիշկները բուժում են հիվանդ մարդկանց եւ ոչ թե ապրելակերպ են փոփոխում, որբիսի կանխարգելեն հիվանդությունը։ Եվ ստացվում է, կարծես բժիշկները չեն հասնում կանխարգելմանը, իրենք հիվանդություն են բուժում։ Հա։ Եվ այն ինչ որ տվեց առողջապահության նախարություն, առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, այդ մնաց թղթի վրա, որով հետեւ կանխարգելվող մարդուն չհանդիպի չհանդիպեցին բժիշկներ, եթե ասած, հա, իրենք արդեն հիվանդներին հանդիպեցին։ Իսկ տարածվում է տարբեր բաներ, որովհետև շատ հետաքրքիր է, երբ մարդը իր փորձով է 깟իսվում, այդ միշտ ավելի ըստահելի է։ Մանավանդ այն երկրում, որտեղ որ բժշկությունը եւ գիտության գիտությունը ավելի քիչ ավելի քիչ ըստահություն կա բժշկության եւ գիտության նկատմամբ։ Հավայծախը, չգիտեմ, Միան Թերախոսով բլոգերը ավելի լավ է քան բժիշկի, հա? Որովհետև ինքը իրա փորձով ակտիվում, իսկ բժիշկը տարբեր պատճառներով, տարբեր բաներ կարող է ասել։ Նու, պենց հա ենթադրվում։ Մեր ոդկաստի գործընկերն է Red Invest Group-ը, որոնք ինչպես базմից էս նշել են, աշխատում են լավագույն կառոցապատողների հետ։ Եվ այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել իրենց նոր նախագծերից մեկը։ Lumina Apartment Building Lumina-ն կառուցվում է Մարիախաղակի ամենաբարձր դիր հատվածներից մեկում նորքմարաշ վարչական շրջանում եւ իր գնորդներին առաջարկում բարձրակարգ եւ հարմարավետ բնակարաններ Բոլոր հարմարավետություններով հագեցած շենքում ավտոկայանատեղիներ, մարզասրահ, սուպերմարկետ, 24/7 անվտանգություն, կանաչապատ գոտիներ Գործում է եկամտահարկի վերադարձի massin օրենքը Ավելի մանրամասն նախագծին ծանոթանալու համար aitsel ek redinvest.com կայք կամ զանգարել 098 908 908 հեռախոսահամարով նա կոնակիմ այննակովածն ասեմ ին ինչ հնարավոր դիետա կա երևի սա փորձել եմ ֆասթինգ եմ արել ու շատ երկար եւ 1.2 տարի ֆասթինգ եմ յս արել երեք ամիս մակրո վեգան եմ եղը երկու ամիս մենակ տավարի միս եմ կերը բանը մենք ինչ չենք փորձé։ Սովորական մեր ավելի մեր ձեթանաշատ բան մեդիտերանյանը ոչ հայ։ Ես միջերկրածովյան։ Միջերկրածովյան դիետային նման են փորձé բայց չգիտեմ։ Հայաստանում շատ դժվար է։ Դժվար է։ Ինքսովի դու գտնելը ու թանկ։ Միքս թանկoter, այլևամենա թանկ է դեր որտեղ համ օմեգաները դա պետք է տերի ու ու վերջում ես Չգիտեմ, տարիները էլ տարբեր փորձերից հետո քթային ինչ որ իմ համար աշխատում է։ Ահա շատ լավ եկ ասում։ Ուստեղ ամբողջ գախնիկը։ Բայց այդ ինչ որ իմ համար աշխատում է, շատերի համար կարող է չաշխատի։ Ընդհանրապես չի աշխատել ու շատերի համար էլ կարող է ինչ որ մեծ հարց։ Ու ես չեմ ցույց տալ ինչ որ մարդկանց խորտ տամ ուտեն ինձ ոնց որ ես եմ ուտում։ Ինչ որ մեկի համար էլ վեգա վեգանսան ընդակարքը կարող է այդպես լավ լինել, ինչպես մուտքը թակ։ Եվ այդ երբոր լավա լինում։ Իս 3-րդ ամիսս է տան իվանանացք իրոք հዋտացել է այտենց մոտը սահալե առաջ սկսել է շատ կտրուկ է սկսել ու երկաթի շատ կտրուկ ընկել է մոտը ոը բելերի մոտ հարիան պակասի անեմիայի անեմիա առաջի փուլ էր սկսա ըհը դա ճիշտ է ասում նոր նորս սկսվում էր հա այո ամեն դեպքում այս շատ լավ օրինակ էր այն նախ են տարբերակը որ տարբեր բաներ փորձել եք ու, ու Ձեր ինքները Ձեր, ձեր վրա որոշել եք որ նա ձեզ համար ես վստահ եմ ամեն մի սենդակարքից ինչ որ մի բան մնացելա Ձեր մոտ ու այդա ձևավորել եւ ստեղ հենց այդ ամբողջ գաղտնիքը որ հասնի տեղը որ անհատական սննդակարգը ծայրահեղությունների չենք գնում, որըսի չվնասենք, բայց չի կարող ցիետոլոգը երբեք ձեզ տա մի հատ իդիալական սննդակարգ, որը որ իրօք իդիալական է, որովհետեւ ամեն մարդու համար մենքը գտնում ենք իր անհատական դրա համար անհատական մոտեցում ենք ցույցաբերում ու դա ի՞նչ ո՞նց է գտնում։ Օրինակ մարտ եկավ ձեր մոտ, չգիտեմ, աղելքաշի, խնդրովդ են ճիշտը ասել, ոչ մեկին չեմ վիրավորում, չա։ Չէ, ճարպակալում ունեցող մարտ ավել քաշ։ Օքեյ, okay, ավել քաշ կամ ճարպակալում ունեցող մարդ գալիս է, որ դեր գո այᱨավիճակի, ձեր մոտ գալիս է, որ mm -hmm. քաշի վրա աշխատենք։ Ոնց էտ աշխատանք կտարվի։ Նախ առաջինը հետազոտում ենք ոչ թե անալիզները, ուշադրություն, հա, ինչ որ միշտ հաճախալինում, որ մեր մոտ գալիս են արդեն մի տոննա անալիզներ հանznած բայց խալտեղ ենք քննում որովհետև քաշի հետ աշխատանքի առաջին ամենաառաջին բանում ենք դի ուսումնասիրենք սննդակարգը այդ մարտու եւ այդ մարտու սննդակարգը ամենա լավ ուսումնասիրելն է առանց որևից էտաների հա այսինքն իսկ չեն խափում մարտիկ ըմ անկամ դիետոլոգին իրականում կարող են դեպքեր լինել բայց բայց երիվիթը շատ քիչ տոկոսա դա ասում եմ ես չգիտեմ ուղղակի ինչի համար չգիտեմ հա իրոք որովհետեւ այդ տեղ մոտիվ չկա ինչ մեկի, որ մեկին ինչ որ որովհետեւ մենք աշխատում ենք հա նայեք երբ որ պացիենտի հետ աիցելու հետ աշխատում ես որպես պարտներ պարտները երբ որ քեզ խափեց մենք երկուսս տուժում ենք այսինքն այդ տեղ չկա որ ես ասեցի դու պետք է անես այլ մենք ունենք պարտընորսկի հարաբերություններ։ Մենք միասին ենք որոշում, որ տարբերակով ավելի հարմար, հա, կոճումը պացիենտա կենտրոնն մոտեցում, երբ որ մենք միասին որոշում ենք պատրաստ արդեն մարդը հոգեբանի դիմել, մենք միասին որոշում ենք, այս կամ այն ըգրապարատի ներդրությունը տարբեր, բնականաբար բացատրելուց հետո, երբ ներկացնում ես ըգրապարատի կոգնակի ազդեցությունները եւ մնացած ամեն ինչը վիրաթական միջամտություն է նրա, հա կոգմդեմ տարբերակները, կոգնակի ազդեցությունները եւ միասին էս աս որոշում կայացնում, այս դեպքում խაფելու իմաստ չի լինում, որովհետեւ մենք հենց այսպես ենք աշխատում, այսինքն ինձ պետք է տեսնել ամբողջ سنդակարքը, իսկ եթե պիտի լինի այն ինչ որ կա այդ մարտու سنդակարքում, որ ես կարողանամը տեղից հանել են խնդիրները, որոնք այդ մարտու մոտ պետք է փոփոխենք, որ բերի արդյունքի։ Եվ այդ խնդիրները պարտադիր չի մենակ ավել ցուկային ինչ-որ բաներ უტելու մասին են, դա կարող է լինել նաև, օրինակ՝ քիչ։ Օրինակ, որ ավել շատ կալորիա օգտագործի, ավել շատ կգնի։ Այո։ Այո։ Գիտեք, ոնց որ հա էլի Միևնույնն է, եթե ավել քաշի հետ գործ ունենք ճարպակալման հետ գործ ունենք, միևնույնն է, 칼որիան ավել է, բայց տարբեր դեպքերում տարբեր բաներից կարող է լինել այդ 칼որիայի ավել ցուկը։ Մի դեպքում օրինակ, որովհետև մարտ ճղայնության ժամանակ ուտում է։ Մյուսը օրինակ։ Մյուս դեպքում դա կարող է, եւ այդ ճղայնությունները օրվա ընթացքում շատ են լինում, ոչ թե շապաթը 1 անգամ, եւ դա ազդում է, որովհետև բոլորը կարող են սթրեսի ժամանակ ուտել։ Ա, բայց այն ստրեսի աճը, որ ինք հաստցնում է ավել ուտելուն, կարող է լինել ամիսը 1 անգամ իմ քաշի վրա դա չածտի եւ մեկ դա չենք էլ բուժի։ Հա։ Իսկ այն մարդու մոտ, որ այն ստրեսի աճը, որ անընդհատ առաջացնում է ավել ուտելուն, overeating անելուն, մենք էլտեղ արդեն խնդիր են կունենալու մետաբոլիզմի, հա, քաշի եւ մնացած բաների հետ։ Իսկ այս դեպքում սթրեսի հետ է աշխատում հորմոնը։ Այո, այս դեպքում սկսում ենք սթրեսը նվազեցնել եւ այս դեպքում սննդակարգում կտրուկ փոփոխություններ է կարող են ավելացնել սթրեսը։ Եվ այստեղ մենք դի հասկանանք են ճանապարով են գնում, որ ես մենակ կարողա շատ ժամանակ կարող եմ խորուրդ տալ արի մի փահ մռանանք որ դու եկել ես դիետոլոգի մոտ մի քիչ աշխատենք ստրեսի ստրեսի նվազացման հետ հետո նոր անցնենք սննդակարգին որովհետև ես ինչ փոփոխություն ստեղանեմ քո համար ստրեսայինն ալինելու որովհետև կարող է լինել կտրուկ եւ մի քիչ մենք նվազեցնենք նոր տեղ ազատենք այդ սննդակարգը փոփոխելուն յյուսի մոտ կարող է դալինել քիչ քնելու հետեւանքով քիչ քնելու հետեւանքով ուղղagha ավել կալորիայի կարիքա ունենում եւ այդ պահանջմունքը կա որ պիսի մարդուտի Մյուս դեպքում դալինումա, ունեք շատ հետաքրի դեպք ունեցա, երբ ռացենտիս մի անգամ եմ տեսել սնդային օրագիր կարդացինք, եկավ ասաց, գիտեք, սնդային օրագիր գրեցի, parsvets ես ալկոհոլ շատ-շատ եմ օգտագործում, բայց դա չի նկատել։ Հա, այնպես ուտելու 2-3 բաժակ կան։ Ամեն օր ամեն 3-ը մի հատ կոկտեյլ դա ցա որ 7 օրվա ընթացքում ամենակիչը, ամենակիչը 7, իսկ այդ դեպքում մոտավորապես 300 կալորիան կոկտեյլը։ Նու հա։ Բավականին լավ կալորիական կոկտեյլներ բացի այդ նաև ալկոհոլի ազդեցությունները ուտելու վրա եւ այլն եւ այլն մենքտեղ հասկացանք որ խնդիրը դրա հետ էր։ Ուտքնելու նաեւ։ ըհա ալկոհոլ օրինակ շատ թե չգիտեմ ինչքան ինչ տիպի ազդում կանի վորակի վրա։ Ամ նաե քնարավորը շուտ քնածնի բայց ворակի վրա ազդում է ծրտի աշխատանքը բարձրացրալով դիշեվանք Այո այսինքն այդ խորը քնի փուլերը չեն լինում եւ շատ մակերեսային շատ արթնացումներով որը կարող է նաեւ ուղեղը չհիշել բայց հոգնած արթնանում այսինքն եւստեղ ստացվում է որ հաջորդ օրը արդեն հոգնածություն կարող է ուտել եւ այլն այսինքն երբ որ ասում են մենք գտնում ենք պատճառը ինչն է ի նկատի ունեմ ոչ թե մենք գտանք օ շոկոլադիկը այլ մենք գտել ենք խաճուրը ասում եմ Ինչն է বেরուն նրան, որ շատ ուտի, որտեւ մենք բոլորը սիրում ենք։ Խաղը, ցր, հա, մեկը մի քիչ շատ, մեկը մի քիչ քիչ, բայց երբ որ դա չարաշահում, պիտի պատճառը գտնենք։ Ինչի՞ համար է չարաշահում նույնը, ալկոհոլը։ Ինչի՞ համար է ալկոհոլը չարաշահվում։ Ինչ պահանջվում ունի օրգանիզմը։ Իսկ կարո՞ղ է շատ հոգեբանի աշխատանքը։ Կամ կարելի ասել՝ իր փողը լրացնել։ Դե, դիագնոստիկա սկզբնական շրջանում, եկ դիագնոստիկ դուրս ենք բերում, ինչերն են, այնտեղ ՍՆԴ-ին պատճառներել բնականաբար կան ռեժիմի բացակայություն, որ շատ բնորոշ է հայ ազգին, մենք ռեժիմ չունենք։ Եվ ցանկացած հայ մարդ, որ գնում է օրինակ Եվրոպա ապրելու, նոր առի դիակամ հասկանում է ինչ ա ռեժիմը, որովհետև օրինակ Ֆրանսիայում, Իսպանիայում, Իտալիայում դու չես կարող պրոստը ժամը 12-ին լանչ չանել, որովհետև ամբողջ ազգը փակում է այդ ռեժիմի մեջ էս մտնում իսկ հայերը այդ չունեն բայց գալիս է չէ ինձ թվում է շատացել է մարդիկ ողջ ռեժիմը պարոն օրինակ Գիտեք, այն ամանդը ո՞նց շրջապատին տեսնում եք։ Գիտեք, այդ շատ, հա, կարող է շրջապատով այդ մտած շատ բուճուրիկ շրջանակա։ Մեկ-մեկ մենք Ուզում եմ հասկանամ մեծամասն դեռ ոչ մի ռեժիմ չենք ապառնում։ Միան նշանակ, շատ ված։ Եվ այդ ինչի այդ օրինակը բերեցի երկրի մակարտակով, որովհետև ինչ-որ մի հատ կուլտուրաᱭա։ Հա։ Այդ ոչ թե չես ներմուծում, ոնց որ այդ մակարդակում շատ դժվար է որովհետեւ հա ձեր ռեժիմը կարա լինի ժամը 1-ին եւ ժամը 6-ին կամ 7-ին օրինակ մյուսին այդպես չի լինում բայց երբ որ օրինակ բոլորի entrik-ը մի ժամիալ լինում բոլորը գիտեն որ այս ժամին էս մարտուտուն գնաց entrik-ը ունենալու կամ օրինակ եթե այս ժամին գնաց entrik չունենալու որովհետեւ մարտիկ արդեն entrե վերջացել է իրանք ոչ մեկ չի համոզի որ ինքը հաց ուտի հա էս է կեր հա կամ էսել կեր կամ դու Կերած գնում ես, չգիտես կերած գնաս թե չկերած գնաս։ Կերած գնում ես, այնտեղ ուտում են, դու ស្տիփված պիտի ուտես։ Չկերած ես գնում, ոչմե քես չգիտեմ, սենց խառը բաներ, իսկ այնտեղ ռեժիմ կա։ Այդ ժամին գնացիր, ընթրիկի ժամին գնացիր։ Իմ օտելու ժամը ալիս է, ես ուտում եմ կապչունի օրինա։ Այս ոդկաստի ցուցը ներակբա բանկը իր 5G on-line սպառողական վարկերով։ 5G on-line սպառողական վարկերը 5-րդ սենդի շուրջյուրը դրամադրվող վարկեր են, որոնք ունեն մի շարք առավելություններ։ Կարող եք ձևակերպել on-line, որտեղից ուզում եք Agba Digital հավելվածով։ Գումարը կնստի ձեր հաշվին 5 րոպեի ընթացքում։ Եվ որ ամենակարևորն է, ավելի ցածր տոկոսադրույքով քան mass-նաճյուղում ձևակերպելիս։ Ներբեռնեք Agba Digital հավելվածը ու օգտվեք բոլոր առավելություններից։ դրա համար ոնց որ սնենդային պատճառներն էլ կարող են լինել եւ իրանք զուգակցված են շատ հաճախ լինում։ Հա։ mm -hmm. Զուգակցված խորացածի ժամանակ շատ կարեւոր է եւ երբ որ տեսնում ենք որ գերակշիռ մասը հոկեբանականն է, որ հոկեբանական պատճառներն են ելնել ավելի շատ ուտելուն եւ ոչ թե օրնակ զուգակցվածները կամ այսպես, ապա թե ոնց որ առաջնահերթություն ենք ալի կամ զուգահեռ ենք աշխատում հոկեբանների հետ։ Հա հասկացա ես իսկ ձեր պրակտիկայի մեջ ավելքաշի հիմնական պատճառները որոնք են լինում ու ամենաշատ կրկնվող տարածված մարդկացpmod իմոտ իրականում գալիս են ծաներ մանկական ճարպակալումով մարդիկ մանկական ճարպակալումը դա ճարպակալման ամենածանր ձևերից մեկն է Ահա, որովհետեւ մանկության ժամանակ հենց ճարպային բջիջներն են մեծանում, շատանում։ Հա։ Մեծահասակ տարիքում ճարպային բջիջները սկսակի մեծանում են։ Եթե մանկական տարիքում շատացել են, կիսվել են, շատ հեշտ է մեծահասակ տարիքում ճարպակալում ունենալ եւ շատ դժվարանվազեցնել։ Հմ։ Պատկերացրեցիք փոքր ժամանակ այդ բջիջներն են կիսվում, շատացել են։ Մեծ ժամանակ ուղղակի մեծանում է։ Հիմա եթե Ես ամ ավելքաշ ձեռք բերում իմ բջիջները ուղակի մեծանում են այն ինչ որ կա։ Ենթադրենք 100 հատ։ Մեծացավ, եթե ես 7 տարեկանում եմ ունենում 4 տարեկանում եմ ունենում ավելքաշ ճարպակալում 100-ը դառնում է 200։ Այսինքն ինչքան շուտ է ճարպակալումը մեր մոտ։ Այնքան ավելի դժվար է։ Ավելի դժվարան ի հարել։ Այո, բացի դրանից դրան գումարվում են նաև շատ հոգեբանական process-ներ, որով հետև փոքր ժամանակվանից մարդուն ասել, այո։ Բացի դպրոցից bullying-ներից նաև մենք ունենք տանը սահմանափակումներ, բայց գիտելիքի պակասի պատճառով այն ժամանակ, ենթադրենք 20 տարի առաջ դու ուղղակի սա մի կեր։ Անիինչ որ պատկերացումը կար։ Ա, Այլ ոչ թե մենք ամբողջ ընտանիքով չենք առնի քաղցր գազավորված ըմպելիք կամ հացեր։ Այդ դու ביծ չուտես ը սա բերում է այդ հոկեբանական ընկճվացությունը տանել ռարի կամ գիմնաստիկայի կամ բալետի ամենավատ տարբերակը եթե բանանենք այս բերումը նրան որ ընդդեղ բոլորն իհարային մենակ դու ես իր կամ հա քեզանթատ ասում են որ դու չես համապատասխանում դու ավել քաշ ունես եւ այլն բայց քո ստարելերի նրա համար որ նվազեցնես բայց այդ հոկեբանորեն էլի խանգարեց Այսինքն,ստեղ մենք հասկանում ենք, որ օկտելուտը հակարակ է ֆեկտը տալիս։ Շատ շատ ցաներ, դժվար եւ հոգեբանական եւ ֆիզիոլոգիական առումով մանկական զարպականումը դա ամենածաներն է եւ դրա համար քանի որ ես շատ բարդ ցաներ 케յսերի հետ եմ հիմնականում աշխատում, իմ իմ պրակտիկայում սա gerya կշռում կամ այն մարդիկ ովքեր որ արդեն բազмаթիվ յոյոներ են արել։ Շատ անգամ նվազեցրել են քաշը, հետ են բերել։ Կտրուկ դիետա։ Միշտ ոբարանում է յոյո եկածում։ Յոյո էֆեկտ են ասում, են խաղալիքը ճանաչում են։ Հա։ Եվստեղ ինչքան շատ է յոյոն լինում, քաշը կտրուկ նվազեց, միամսում 10 կիլոգրամ, այդ 10 կիլոգրամի մեջ մկանային զանգվածը շատ է, մկանային զանգված շատ իջավ, նյութափոխանակությունը աճացավ, նյութափոխանակությունը աճացավ, հետ հավաքելը շատ ավելի հեշտ է։ Ահա եւստեղ դառնում է, որ 3-4 անգամ քաշ նվազեցրած եւ հետ հավակած մարդը շատ ավելի ցաներ ճարպակալում ունի 120 կիլոգրամ, քան այն մարդը, որ առաջին անգամ 120 կիլոգրամով պիտի նվազի։ Հա։ Մմ։ Հասկացա։ Դժվար է։ Ահա։ Իսկ երեխի մոտ ճարպակալման հիմնական պատճառները, որոնք են ս շաքարսնոտ, եթե քիչ չարժվել։ Մմ։ Շատ բանալա։ Դա։ Անցած տարի դե Ամ, Ամերիկան մանկաբուժական ասոցիացիան մեծ ուղեցույց հրապարակեց եւ ըստ դրա երկու բավականին ծավալուն լեկցիաներ արեցին մանկական ճարպակալման թեմայով, որտեղ առաջինը պատճառներն էին, առաջին բլոկը, եթե ասած, եւ 32 պատճառից չորսն էին երեխայինը այն մնացածած ծնողներիններ վեցը ծնողներինն էին բայց բավականին մեծ թվով պատճառներ երեքային ու ծնողներինը չեն լինում այլ լինում են քաղաքական այդ օրենքների տարբերակները էկոլոգիան տարածքները, որտեղ երեխաները կարող են օրինակ ֆիզիկական ակտիվություն կամ նման բաներ ունենալ դպրոցի արկհավիճակը, հա, այս բոլորը նպաստում է, այսինքն մենք այնտեղ ունենք պատճառներ, որտեղ որ նպաստում են երեխայի քաշին, ցնողների, քաշերը, որտեղ երեխան մեղավորություն ունիմ, հղյության ընդհացքը, հղյության ընդհացքում քաշի ավելացումը, ծնտաբերությունը առաջի շրջանի քաշի ավելացման պրոցեսները, այս այդ պատճառներն են մյուսների մեջ մտնում է այն միջավայրը, որտեղ երեխան ապրում է, ինչ սննդակարգ хар հասարակ այդ երկրում ինչ իրավիճակ ունենք, եթե ասած, հա երկրում եւ այդ սննդակարգի ցորակը եւ տարբեր մեթոդներ, որոնցով որ կառավարվում է քաշը։ Եվ այն երկրներում, որտեղ որ պետական մակարդակով զբաղվում են խաշի նվազեցման, ոչ թե ասում ենք, որ այ քաղցրավաթը պետք է չտակ դեր երեխային օրինակ, հա, այդ բանալ տարբերակը, գնում ենք այն տարբերակին, որ սուպերմարկետներում արկելվում է երեխաներին հասանելի հատվածում դնել քաղցր ընպելիքներ կամ այս շոկոլադիկներ կամ այն բոլոր այդ բաները, որոնք որ հիմա մարքեթինգային քայլերից ելնելով սուպերմարկետները շարում են երեխայի հասակին համապատասխան վահատվածներուն կասսայի մոտ, որտեղ կանգնում է երեխան, ցածեր մենակ տեսնում է իրա դիմաց շոկոլադներ, հա, այդ բաները, ну շոկոլադներ չի ասեմ, խաղցեր աղանդեր է, այսպես ասած։ Հա, այսինքն, эստեղից են բռնում։ Եվ ոչ թե որ դու եւ շատ հաճախ փորձում եմ ծնողերին մանանել, որ չենք կարող մենք երեխային թողնել այə իր խնդրի հետ կամ այդ ամենա ամենապակասը պիտի լինի հա որ մենք չենք ասում որ քեզ չի կարելի սա այլ մեր ընտանիքը չի, չի ուտում սա կամ մեր ընտանիքում այսպես ենք մենք ուտում ասես կծնողներն է պետք հենց բնականաբար ես չեմ ասում հա երեխայի հետ այլապես անհնարա աշխատել ես չեմ աշխատում երեխայի սննդակարքի հետ աշխատում եք ընտանիքի սննդակարքի հետ լրիվ համաձայն եմ օրինակ որ գիտեմ շուրջապատում շատ մարտիկ դեմ եմ ես իմ իմ դրան ոնց հա ուտում զարմանում ասում եմ ոնց է կարելի որ ինքը օնակ նորմալ բանջարեղենն հա ուտում հառանց խնդիր հավեսով հացուտելուց լանչին կամ երեկոյան միշտ բանջարեղեններ հա ուտում բրոկկոլի հա ուտում դե ասում եմ որթե ոչ բանը չկա մենք էտ ենք ուտում ինքն էլ է ուտում մեր տանը օնակ չկա գազավորված ըմպելիքներ չկա այդ թխվածքներ բաներ ինքը դրա կարիք չունեմ չի տեսե ինքը դա հո ի գիտի որ տատիկի մոտ գնա տատիկի մոտ մտած քո շոկոլատ ու էտ է ու նայev etela սովորածրած սովորածած արդյոք գիտի չգնամ շապատ կամ քիրակի við տատիկի տուն գնալու պատաթի պի պապիկի որդինալորնա այնտեղ միշտ ինչ-որ համով բան ա տատիկը կամ պապիկը պատրաստե բայց էտ դրանով սահմանափակվում է բայց ես շատ տեսել եմ որ օրնակ ասում են մեղկային թողուտի մյած քաղցր այն իք մինչև երկու տարեկան ինքնք ընդհանրապես ընդհանրապես ոչ մի կոնֆետ, այնպես բաներ չեր գերել։ Ու ինձ չգիտեմ շրջապատում ասում են մեղ կարի խնդրում է կոնֆետ, բայց ինքը չգիտի դա ջրի է, ի՞նչ է։ Չգիտի է, ի՞նչ է։ Ինքը չի ուզում դա, որովհետև չգիտի ի՞նչ է։ Իմ պատկերացումները եւ հոգտանելը եւ սիրելը ծույց տալը հենց այդպես է ոնց որ կերակրելով եւ այդ կերակրելը տարբեր մարդկանց համար տարբեր արուն է, հա, մեկի համար կերակրել քաղցր տալն է, որովհետեւ ինչ որ ժամանակ հատվածում քաղցրը դեֆիցիտ էր։ Հա, եթե հիշենք մեր մանկությունը, շատ մոտ է միշտ նոթիֆիցիտա, ո՞րս է։ Եթե իշենք մեր մանկությունը, շատ բաներ չկային։ Եվ ինչ որ մեկ, ինչ որ մեկին կարող էր սնիկերս նվիրել։ Եվ դա լիներ իսկական նվեր, որով հետո շատ դեֆիցիտ էր դա։ Դե մենք փոքրվաց բոլորս երազում ենք, որ մյացնի կերսը մենակով ուծես։ Մենակով։ Այո, որովհետեւ կտրտում ենք անտանիքի բոլոր անդամների համար։ Հենց սա է։ Եվ այդ մարտու համար, որը դա տեսել է կամ դրա միջով անցել է, շոկոլադ նվիրելը այդ կամ ճունենալը, այդ ինչ որ մեղք այդ զեր ասած հա մեղկա երեխան բայց այն ժամանակ երբ որ դու հասկանում ես որ երեխային այդ տարիքում շատ վիտամիններ են պետք շատ միկրոէլեմենտներ մակրոէլեմենտներ բալանսավորված է նուտ մակուրոտ եւ այլն եթե տատիկը նվիրի մի հատ մակուրոտ երեխային եւ իր հետ մանգա դուրս գաման գալում эտ շատ օգտակար կլինի երեխայի համար եւ ես շատ հաճախ հենց այդպես բացատրում եմ ծնողներին ասում եմ եկեք տատիկ պապիկների зерքից չվերցնենք ուրախությունը որով կամ այդ հոգատարությունը որոնցով որ տատիկ ու պապիկ ուզում են ծույց տան կերագրելով Եթե որ վերցնում ենք իրա зерկից եկեք ուրիշ բան տանք օրինակ ասենք շատ լավ կլինի որ օրնակ Երեխայի հետ չգնամի ներկայացման գնաս թատրոն կամ օրինակ որ կտրտես եթե կտրտես սեղանին ու դնես այս էսենս ես չեմ հասցնում դա անել դու որ անես այդ կերակրելը իր հոգատարությունը գնի որտեւ էս վիտամիններ ինքը կստանա այսինքն երբ որ մենք ձերքից վերցնում ենք տատիկ պապիկի ինչ որ մի բանը պիտի տանք դրա փոխարեն միանշանակ միանշանակ եւ այդ սենց շատ ճիշտ պիտի էլի հոսքի մեջ դնենք որ նաեւ այդ միջ ընտանեկան հարաբերությունները չծուժեմ որտեւ էսենց մենք կարող են լսել այդ տատիկներն էին մեղավորը շատ հա պս չէ կարելի բոլորը դա խոսալ պայմանավորվել այ ու նաև եկեք ֆիքսենք որ հա մենք շատ-շատ կարևոր տեղա եւ հենց այդպես էլ աշխատում ենք այլ ձև չկա աշխատանքի քան երեխայի աչքի առաջ անընդհատ դնել այն ինչ որ ինքը պիտի ուտի բայց վստահեմ որ հիմա մենք կլսեն կլ ու մի քիչ կտխրեն այն մայրիկները, այն ծնողները, ովքեր որ շատ պայքարել են երեխան որ բանջարեղեն ուտի եւ իրանց տանը շատ կա, բայց երեխան դժվարությամբ ա ուտուն, <-dun> դուք էլ <հել, -dun> <ել>, դուք էլ կլինեք այդպես էլ ալ լինում, օտեղ ավելի շատաճանքը, բայց նույն ճանապարհնա հավատացնում եմ, դուք այդտեղ մեղավորություն չունեք, դա այդպես կարող է լինել։ Բայց նա գոնե այսօր տենդենսը ուրա գնում, որ եթե դու ավել քաշունես, ոչ մի դեպքում դու դրանով ողաղորչես։ Ինչքանովอ่ะ դա ճիշտ կամ ճիշտա որ ճիշտ եմ նկատել թե ինչ է։ Ահա, դա է բոդի պոզիտիվին մեղադրելնա, որ այ որ բոդի պոզիտիվ ռոպագանդում ես ուրեմն դու չարբականում ռոպագանդում։ Այդ եկեք մտասեք բոդի պոզիտիվը ինչա նշանակում։ Ես օրինակ ինստա մի քիչ սխալ եմ անցանալում։ Գուխնդրեմ այդ բացատրեք այդ։ Օրինակ ո՞նց է կանգնում։ Որնա անկալում եմ դենց որ դու քո մարմինի հետ ոքելնես։ Ահա։ Բայց այդ շատ լավ մեսիջա, որտեղ ոչ բոլորը ունենք իդեալական մարմինները ոնց որ Instagram-ում, այս շատ լավ մեսիջա։ Ահहा, Ու այդտենց մարմին դու ինչքան է ճինեն բնական ճանապարհովտ է սարապես կարող ճունենաս։ Ոճ կարող ամենայն հավանականությամբ չես ունենա, եթե ստերոիդներ ու տարբեր նյութեր չօգտագործես։ Կա Photoshop։ Հա։ Ա էդ շատ լավ մեսիջավոր մի համեմատվի է իդիալական արմին ունեցող դղամարտքանս կամ կանանց հետ դղամարտքանս դեպքում էլ է դա շատ հատ որտեղ ես տեսել եմ շրջապատ մարտիկ որ սկսել են ստերոիդ օգտագործել որով հետո ուզում են իդիալական բոդիբիլդերը արմին ունենին հետո հետո փոշմանում են բոլորը բոլորը փոշմանում են մեծ մասը դավ մարտիկքան կողայինց նպատակը մենակ է դեր բայց էդը որոշ մարտիկ ընկանում են սխալ ու դրատակ իրանք ոնց որ պաշտպանվում են ոչ ճիշտ ասեմ որ ոչ մեկին չնեղացնա նայ ոնց է adgerratsnum body positive-ը չսկսեցի դա օգտագործում են դա օգտագործում են շատ անգամ խնդիրը չլուծելու համար որտե Իսկ ո՞նց է կը նկատել որ դա այն օկտագորցում խնդիրը չլուծելու։ Դա բար marked-ած չփվելով խոսալով ու երբ որ դու այդ թեման բարձացնում ես շատ անգամ դա հաճ խոսակցություննա դառնում նենց որ sketch-ը ասե ուզում խոսած դրա մասին։ Այդ ի կարծում եմ նորմալ է։ Ո՞ր դինոցինի մարմիննա ինքն իր մարմինի անհապատասխան ու քոնիչ գործնա։ Նախա։ Նախա։ Դրա համար էլ հենց հաճ խոսակցություն կարա լինի ու պետք էլ չի, եթե ինքը չի քընտրել։ Դա էլ ոչ քո, ոչ քո, եթե քեզ ոչ մեկ խորր չի հարցել, ու քեզ գրmišվում է դրանից շուտ ավելի։ Ես ինչի՞ ինչի համար հարցրեցի։ Ոնց մտածեց, ոնց իմացակ որ ինքը դրանով ասումა որ ես ոչինչ չեմ անում ու sensing okay եմ, որովհետև ես շատ հաճախ Շատ դա էլ է ասում։ Այո, ինչի նաև ինչի համար եմ հարցնում, որովհետև ես շատ հաճախ այդ մեդալյոնի մյուս կողմն եմ տեսնում, երբ որ այդ մարտկանց Իțsa, շատ անգամ տեսնում ես եւ պատկերացում կարող ես ունենալ այդպես բայց մյուս կողմից տեստում ես ինքը ինչքան է պայքարում խաշի կարխավորման համար բայց ցույց տալի հակառակը ոչ ցույց տալի հակառակը այդ ժամանակահատվածում ինքը այդ մարմինն ունի իր մարմինը սիրում է ինքը չի ցույց տալիս որ ես ուտում եմ են որ չաղանամ ինքը ցույց է տալիս որ ես ես մարմնում Չի ի՞նչ եմ, ես կոնկրետ, ես կոնկրետ մարդու մասին չեմ խոսում բնականաբար, հա, երևույթի մասին, եթե գալիս է այն, որ ես իմ մարդնի հետ օքեյ okay, եմ Այս չի նշանակում, որ ես իմ ալմնի հետ ոչինչ չեմ անում։ Այս պիտի լինի մեսիջը։ Այսինքն հայտս է կս լրի փոխվա իմ աստու։ Այո, եւ հակառակը, եթե ես ինձ ծժโกեմ եւ շատ վատ եմ վերաբերվում այդ քաշին, դա շատ ավելի հաճախ է բերում ստուպրի ու ոչինչ չանելու։ Որովհետեւ զզվանքը, ինքնա մեղադրանքը ավելի շատ բերում են դեպրեսիվ ահվածքի, կան մղում են գործանելուն։ Հա, այսինքն ես եթե զզվում եմ իմ մարմնից, ամենաառաջինը ինչ որ ուզում եմ ես անեմ, այդ ոչ մեկ չտեսնի իմ մարմինը, իսկ այդ ամենաառաջին բանը տնից դուրս չեմ գալի։ Բայց դիաթես, օրինակ ես կարող եմ օրինակով գեյում, երբ որ ես շատ քաշի հավաքել, հիմիկվա իմ քաշից 12-13 կգ ավելել։ Ինչս մի փա, սկսես դուրս չգայդ որտեվ ցանր է շնչում, որտեվ ինքսինս դուր չէ գալի, որտեվ չէի կարամ տեղիցը շարժվել, երբեք չէի կարամ նորմալ խաղանալ, ու ինչ որ մի կետից որոշիչ է, որ այդ օքեյ չէ, ու սկսեցի ինչ-որ մի բան անան, սպորտով զբաղվում կամ ցանդակարքից որ աշխատնամ։ Նայեք, ելի, տարբեր մարդիկ տարբեր ձևով են մոտիվացվում։ Օրինակ, օրինակ եմ բոլորի mod կարա տարբեր է լինի, բայց ինչ որ բաներ կա, որ Դեse մենք խոսում ենք մի դեպքի մասին, երբ որ դուք ունեք որոշակի ժամնակահատվածում ինչ-որ մի փոքր քանակությամբ քաշի ավելացում, իսկ այդ քանակությունը կարող ենք անվանել փոքր 13-14 գրամ փոքր։ Այդ դա նշանակում է, որ ավելորդ քաշի դիտույթում եք ճարպակալում, չկար առաջի երկրորդ, երրորդ աճանի ճարպակալում չեր եւ այլն։ Բայց երբ որ մենք խոսում ենք նախ ճարպակալման հիվանդության մասին։ Իսկ հիվանդությունը ինչի՞ց է, ո՞նց է տարբերվում նրանից, որ օրինակ, գիտեմ, ես կամ Անահիտը կամ արծյունը ունեն 10 կամ 15 կգ ավել քաշ։ Մետաբոլիզմը տարբեր է լինում, տարբեր BMI-ների ժամանակ, եւ հենց դրանով էլ ինչքանով է վնասվում, մենք առանձնացնում ենք այդ հենց ամբողջ նյութափոխանակությունը։ BMI-ն ի՞նչ է, որով շուկի։ Մարմնի զանգվածի ինդեքսն է, որը հաշվում ենք քաշի եւ հասակի հարաբերությամբ։ Իսկ մկանային mass-ը։ Մկանային mass-ը ցavok sortի է, այդտեղ չենք հաշվի առնում եւ կարող են օրինակ բոդիբիլդերներ ընդնել ճարպակալման առաջին աճանի տիրույթում, բայց այդ դեպքերի համար էլ ունենք տարբերակ երբ, երբ մարմնի անալիզատորով որոշում են մարմնում մկանների ճարպի եւ հեղուկի քանակությունը եւ սրանով կար, կարող ենք ասել ճարպի տոկոսն է բարձր թե մկանի բնականաբար տեսքով էլ այերվո բոդիբիլդերի եւ ճարպակալման, բայց ամեն դեպքում այն չնչին փոփոխություններն էլ կարող ենք ասել, որտեղ ինչքան է ավել։ Բայց մեծ population-ներում հաշվելու համար, եթե բոլորին ի՞նչ էս կարող է տա զոտություն անել։ Հենց այդ BMI-ով ենք հաշվարկն անում։ Եվ այստեղ որոշակի ոչ է որոշակի տիվ էս հարաբերության, մենք ունենք ավել որտ քաշ այստեղ մենք հասկանում ենք որ հիվանդության հետ կորց չունենք այստեղ ունենք կորց սննդակարգը լավացնելու ֆիզիկական ակտիվությունը այսինքն այն առողջ ապրելակերպի բոլոր խորտերը որոնք որ կան կարող ենք կիրառել հագի ստ առած մասնագետի միջամտության ինքնուրույն չգիտեմ մարզիչի խորտերով ընկերոջ խորտերով կամ ինչ որ միտեղ կարդալով սա շատ հեշտ լուծվող խնդիր է մենք գտանք, հասկացանք իր հետ ոնց որ հաշվի նստեցինք եւ անցանք գործի, այսպես ասած։ Ուм խորթով կգնանք, այսպես ասած, տարբերություն չկա։ Երբ որ մենք ունենք BMI-ը որոշակի թվից ավել եւ ֆիքսում ենք, որ այստեղ կա ճարպակալում, մենք հասկանում ենք, որ այս ճարպակալման հետ մենք պիտի վարվենք որպե՞ս հիվանդություն։ Եթե մենք այս թվից ավել ֆիքսել ենք ու գիտենք, որ սա, այսպես է, այնտեղ տարբեր процеսներ են օրգանիզմում փոփոխվում եւ մենք այդ դեպքում չենք կարող ասել, որ որ օրինակ ես այսքան շոկոլադ ուտում եմ, ենթադրենք իմ քաշը չի ավելանում, իսկ դու ուտում ես քոնը ավելանում ա կամ օրինակ ես այսպես եմ ănում, դու այնպես ես ănում, որտեւ տարբեր մարդկանց մոտ է հիվանդությունը, տարբեր ձևով է։ Ես էլ էստեղ ոնց որ հենց հիվանդության նման 1-1 ես համիմատում եմ օրինակ շաքարային դիաբետի կամ այլ հիվանդությունների հետ ասում եմ դուք չեք կար, որտեւ շատ հաճախ համատմեն այ իմ ըկերուհին էսքան կերա, իսկ ես էսքան ուտում եմ ու սենցա։ Կամ իմ ըկերուհին էսքան քայլում է, իսկ ես էսքան ֆիզիկական ակտիվություն եմ անում, իմ մ միան նշանակ ինչ երբեք չենք կարող համեմատել որովհետեւ միշտ ասում եմ ոնց որ շաքարային դիաբետ ունեցող մարդն ասի ես այսքան շոկոլադ ուտում եմ իմ գլյուկոզան այսքանա բարձրանում դուք ասեք ես այսքան ուտում եմ իմ գլյուկոզան այսքանա բարձրանում մենք հասկանում ենք որ ընդդեմ խնդիր կա ու այս դեպքում այս շոկոլադը այսքան այդ գլյուկոզան բարձրացնելու ու շատ դժվարությամբ շատ երկար իջնելու է Հա որտե մենք այնտեղ խնդիր ունենք, նույնը ճարպակալման մասին է։ Երբ որ մենք ունենք ճարպակալում, նույն ձևով չի աշխատում էt ամեն ինչը։ Եվ մենք չենք կարող ասել, չենք կարող ասել դուք չեք կարող ասել, որ օրինակ ես այսպես ասեցի, արեցի իմոտ իմ աշխատեց որովհետև այդ մարդու մոտ ես ռացենտ ու ռացենտ եմ ունեցել, ով որ շաբաթը 7 օր 3 ժամով մարզվում էր։ Ահա։ 2-3 ժամ ամենակիչը մարզվում էր շատ շատ շարժուներ, շատ ֆիզիկական ակտիվություն ունեն, սննդակարգը նորմալ է, չունենք սննդակարգում խնդիրներ, քաշը իջնում է գրամներով պարզապես։ Իսկ ինչն է որ պատճառը։ Ոնենք շատ ծանր ճարպակալում, որտեղ որ անցնում ոնց որ պետք հանցնենք արդեն ճարպակալման բժիշկ մնացած փուլերին, որովհետև առաջին փուլը, երբ որ մենք կարգավորում ենք այդ ամեն ինչը, ֆիզիկականը, սննդակարգը, հոգեբանական այդ աճակցությունը եւ այլն, մենք անցնում ենք դեղորայքային բժանը եւ մեկի մոտ կարող է Դեգորայքային բուժումն աշխատի մյուսի մոտ չէ, ոնց վոր, որ ոչ սyndակարքի փոփոխությունը։ Մեկի մոտ աշխատում է եւ մի март ճարպակալումից մենակ syndակարքի փոփոխությամբ ֆիզիկականի փոփոխություններով կարող է իջնել մոտավորապես քաշի 15-20%ը, մեկի մոտ 5%ի չափով է փոփոխություն չեն ունենում եւ անցնում են երկրորդ փուլին դեգորայքին։ Դեգորայքի Ի... ժամանակ էլ փոփոխություն չեն ունենում, անցնում են վիրահատական միջամտությանը is insulin insulin ո՞նց է այն հայտնառում։ Ռեզիստենտություն։ Իսկ insulini rezistentությունը Իս ինչ դեր ունի այտ ամենի մեջ, օրինակ։ Ինքը հետևանկա, պատճառ չի։ Այստեղ շատ կարևոր է, որ որովհետև շատ հաճախ են շփոթում, մտածելով, որ այ մենք գտանք ճարպակալման պատճառը այնինչ ինսուլինային ռեզիստենտությունը դա ճարպակալման հետևանք է կարծես թե եթե այսենց շատ banal նկարագրեմ կարծես թե ճարպը հյուսվածքները փակում է եւ ինսուլինը չի կարողանում տեսնի հյուսվածքին Եվ մտնի հյուսվածքի մեջ գլուկոզան տեղավորի հյուսվածքի մեջ։ Զեն շատ բան, բանով էլի դրա համար ինչքան ճարպը շատա, մենք այնքան գիտենք, որ այդտեղ կա ինսուլինային ռեզիստենտություն։ Էլի տարբեր մարդկանց մոտ նույն ճարպակալման թվով չեն կարող ասել, որ վստահաբար կա, բայց ամեն դեպքում ածխաջրատային փոխանակությունը խանգարված է լինում։ Իսկ ինչ կաշկենու արքանց որ բանա այդ շաքարի ծեղերով, դիաբետի ծեղերով ինքնաբուժությամբ ես բաղում ֆորցմեն դրանով մի հարեն։ Ոչ մի տեսակ դրիպարատներ շատացել են այս մարկանց ցիվը։ Այո, ոչ մի տեսակ դրիպարատներ առանց բժշկի նշանակման չի կարելի ընդունել։ Մեկ, որովհետեւ վտանգները շատ են։ Երկրորդ, քաշի նվազեցման դրիպարատներ կան, ելի բժշկի նշանակման պետք է ընդունել, ոչ թե ես չեմ կարող դիետա ապահել դրա համար։ Նույնը վերաբերվում է վիրաբուժական միջամտությանը։ Ես չեմ կարողամ դիետա ապայեմ, գնամ ստամոքսս վիրահատեմ ընդեղ կանցուցումներ, հակացուցումներ եւ եթե ամեն ինչը մինչեւ չքննարկենք, անգամ քննարկելու պարագայում կարող են ունենալ ցաներ, կողմնակի ազդեցություններ, բայց այն պրեպարատները, որոնք նախատեսված են ավել ճարպակալման համար, ճարպակալման բուժման համար, իրենց չի կարելի օգտագործել ավելորդ քաշի դեպքում։ Հм։ mm. Այսինքն, եթե դու ունես 5-6 կիլոգրամ ավել քաշ, այդ պրեպարատները նախ արդեն հակացուցված են քեզ։ 1։ Ինչի՞ որովհետև նախ ծուգված չեն այդ մարդկանց համար эտ препараտները անցնում են կլինիկական հետազոտություններ եւ կլինիկական հետազոտություններում ստուգվում են n հիվանդների մոտ ովքեր ունեն այս կամ այն հիվանդությունը, եթե ճարպակալման համառա դիաբետի համառական մյուսի համառա ստուգվում են շաքարային դիաբետ ունեցող մարդկանց վրա եւ կամ դեղամիջոցներ, որոնք քաշի վրա կարող են ազդեցություն ունենալ, բայց ստուգվել են միայն շաքարային դիաբետ ունեցող մարդկանց վրա, իրանք չեն եկել ճարպակալման բուժման ուղեցույցերի մեջ բայց ը պրեպարատներ կան, որոնք որ տեսել են այդ ազդեցությունը եւ որոշել են փորձարկել առանց դիաբետի ճարպակալում ունեցող մարդկանց վրա եւ ស្տեղ տեսել են, որ ունեն էֆեկտ եւ արդեն դրանից հետո նոր գնացել է, որ դրանք մտել են ուղեցույցերի մեջ, մտել են հաստատել FDA-ն, food drug administration-ը որպես ճարպակալման բուժման պրեպարատ եւ հաստատել է այդտենց պրեպարատը չեմ խափի որ ասեմ ես մի ձեռքից մատերի վրա հազիվ կհաշվեմ մի քանի պրեպարատ Վիգովին դրա մեջ է մտնում այո օզենպիքը մտնում այդ պրեպարատների մեջ մի քանի մեր Հայաստանում ես պրեպարատներից մի տեսակնա գրանցված Օրլիստատն որը որ շատ թույլ ազդեցություն ունի տարվա կտրվածքով մոտավորապես 5% քաշի փոփոխություն ըտ 100 կիլոգրամ քաշի դեպքում 5 կիլոգրամնա համեմատած օրինակ հենց semaglutide-ի հետ, դա Ozempic-ն է։ մոտավորապես 15-20%-ս է մի տարվա կտրվածքով։ Հա։ Բայց գրանցված ֆիպպարատ չի Հայաստանում, մնացած գրանցված ֆիպպարատները չկան Հայաստանում։ Բայց արդեն երևի տարածվել է, որովհետև սկսել են բլոգերները խոսան Instagram-ում։ Օ, հայ, հայ բլոգերները, աչքովս չի ընկել հետաքրիր բան եկած ասում։ Երևի։ Ես այդտեսա շաքեի մոտ, եթե չեմ սխալվում, ունեն խորհուրդ տալի որ առանց բժշկի նշանակման հանքարդ չօքտագորցան։ Որովհետև արդեն քանա տարածվել որ մարդիկ ասում են գնացեք բժշկի դեպքում ինքն ինքնաբուժmap մի զբաղվեք։ Որովհետև դե апտեկաներում, դեղատներում վաճառում են հավանաբար դրա հետ կապված, բայց ELM-ում ավելոր կաշ ունեցող ոցենտների վրա դա չի հետազոտվել, այսինքն մենք չգիտենք, ինչ կողմնակի ազդեցություններ դրանից սպասենք։ Երբ որ մենք կողմնակի ազդեցություններ կարող ենք ունենալ նաև ճարպակալման ժամանակ, բայց մենք գիտենք, ինչի սպասել։ Սա է մեր վահանը, այսպես ասած, որ մենք գիտենք, որ այս այս կողմնակի ազդեցությունները կարող են լինել։ Իս ճարպակալում ինչի վանդությունների ա բերում։ Ես ասացա բուկետ։ Ահա, խոսակցներ են գնում, որ այ այ ասում են, երբ որ ասում եմ ճարպակալում, որ օրգանի հիվանդությունա։ Ոն դա որ օրգանի հիվանդություն եք պատկերացնում, երբ որ ասում եմ ճարպակալում։ Էն հա՞ց ինչ أشտային ճարպակալումը կա ներքին օրգանների ճարպակալումը գնա։ Չէ, երբ որ մենք ասում ենք օրինակ, չգիտեմ, խոցային հիվանդություն, մենք ստամոքսին ենք podcast-ը։ Եթե մենք ասում ենք զարգերակեն հիպերտենզիա սիրտը, հա թոքային խնդիրներ եւ ճարպակալումը ամեն ինչի վրա ազդում սրտից ոչ թե տարբեր բոլորը։ Բայց ի՞նչ օրգանի հիվանդությունն է, ո՞ր օրգանն է փչացած աշխատում։ Լավ չի աշխատում։ Որը։ Դե տարբեր կարող առնել, չգիտեմ, հորմոնալ խանգարումից, ոչ թե, չգիտեմ, շիտավիտ կա, լեհա։ Իրականում ненց չի, որ դեր պատասխանը ես հիմա կասեմ, դուք էլ չգիտեք։ Բոլորի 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 պատճառով է կարող լինի, շատ-շատ են տարբեր պատճառները։ Ամ Ես ականում կան բաներ, որ ենթադրում եմ, որ շատ մեծ դեր ունի գլխուղեղը այտեղ եւ Այո, այո, այդ պրոցեսները այնտեղ են գնում եւ օրինակ սկսած քաղցի հագեցվածության կենտրոններից, խախտումից, որը որ գլխուղեղում է։ Օրինակ օզենպիկը հենց ազդումա դրա վրա դու ուշ ես սովածանում Ստամոքսից էվակուացիան դանդաղացնում է ըհը այսինքն ստամոքսից ավելի ուշ է դուրս գալի բայց եթե դու կեմոցիոնալ եկուտում այսինքն այսինքն ձեր ազդակը ստամոքսից չի գալիս այսինքն ասենք տեսեք հա բայց բայց ախ դրա համար է մասում որ ցցումով եթե իհարկե կարելի անել միանշանակ բա ուրիշել ոնց հենց է հենց այդպես էլ աշխատում ենք որ ունենք էֆեկտիվություն այստեղ տեսեք ինչի ինչ եմ ասում ծուցումով որովհետև են մարդ ով ունի էմոցիոնալ emotionally thinking էմոցիոնալ սննդ ընդունում այս դրսի կամ ուրախությունից կախվա չէ այո ինքը ազդակ է վերցնում ուտելու համար ստրեսը այսինքն ըղավ ստրես կերավ Երա ստրես կերա, ոչ թե ստամը իրականում նորմայում, մենք պիտի բիդի... երի երա ստրեսն ար, ոչ թե ստամոքսի դատարկելը։ եղել... Այո, մենք պիտի <ď> հետևենք մեր ստամոքսին։ Եթե մենք հետևում ենք մեր ստամոքսին, ինքը մեզ ուղարկում է այդ ազդակը, մենք ուտում ենք, սոված ենք, կերանք, հենց ստամոքսը ուղարկում է գլխուղեղ, գլխուղեղը իմանում է այդ մասին։ Ահա։ Երբ որ մեր ըստեղ շատ լավ աշխատում օզեմպիկը, եթե մենք սննդակարգը շատ լավ կարգավորենք, մենք ֆիզիկական ակտիվություն իր տեղում են, մենք emotional eating չունենք, հա, այս ամենին չլրիվ դասավորված է օզեմպիկը, ըստեղ ընտիր բինգո։ Բայց եթե մենք ունենք emotional eating, ինչքան էլ ուզմաս Stomach's չդատարկվի այս պրիպարատի հետևանքով, մեր ուղեղն ազդակտալի, որ մենք ուտենք ոչ թե Stomach's, ինքս ուտեղ լծված լինի։ ਉղերգըս ասաց, որ հիմա ես ვაտեմ քեր, ես ვაտեմ ուտում եմ։ Եվ դրա համար ինքըստեղ կարա ճաշխատի եւes դեպքում ուղակի գումարը journal-ը լցվում, ել չեմ ասում, նու կողնակի ազդեցությունները իր հետևից բնականաբար այստեղ չեղավ ցուցումով, դրա Ա, համար առաջին է դիագնոստիկան, թե ինչի ցեղավ, ինչնա պատճառը, որտեղից է գալիս եւ այլն, շատ կարեւոր է, որ ես հասկանամ հիմա ինձ այս մի տարբերակներ պետք է, այս մի տարբերակներ, դրանով էլ ոնց որ զբաղվում ենք կլինիկայում, եսպես ասած։ Իսկ նիհարողները քանի տոկոսն է հետ գնում նրանք հաշիվ։ <small> Եթե ընդհանուր population-ը վերցնենք 99։ 99%-ը հետագնում նույն քաշի։ Այո, 5 տարվա կտրվածքով 59։ Մի տարվա կտրվածքով 80%։ 5 տարվա կտրվածքով ցավո ցավալի տիվ է, երբոր այդ տիվը ես իմացա, որոշեցի, որ դիետոլոգիեմ դիտող եմ։ Դա դխույց էր, շատ դխույց։ Ա, բայց այստեղ դրա համար հենց ամենաառաջի բայ քարը ես անում եմ դիետաների դեմ իսկ որովհետեւ հենց այդ դիետաներն են կարճաժամկետ դիետաների 99% -ը հետաբերում քաշը այլ այլ տարբերակ չկա 99% է դա շատ մեծին է բայ ինչան են մարդիկ օրինակ չգիտեմ լսում են այն ինստագրամի يعني ինչ որ քերշպորների, որ աստված գիտի ինչ են խոսում, մեկը ասում է, «ես մի կեր», մեկը ասում է, «այդ մի կեր»։ Հիմա այդնի մեմեր կան, չգիտեմ, էլ ընց մարդը սառնարանը բացում, ոուզում է մի բան ուտի, են մի բլոգեր ասում, «ես մի կեր եմ, ի բլոգեր եմ», մի կեր, մեկը վերջում ջուր անում են, մեկն ասում է, «ջուր խմել նաបាន ո՞ս», «ջուր եմ ես խմի»։ Ինչ ան այդ խեշմարտիկը։ Արդ արի շատ է, ես ոնց հասկանում եմ, ահա որ շատ ինֆորմացիա է պակաս ունեն մեկը փորձումա, չգիտեմ, 120 կգ-ա, իրան ասում է որ ավսյան կան հանեց իր օտելիկից, ինքնի հարելուա։ Մյուսը հացնա հանում։ Մեկը չգիտեմ, սկսումա սմուզիներ խմի են։ Տարբեր խոտեր են խառնում, բլենդերով խփում են դետոքս են անում, ես իմ ինչեր են անում։ Ահա որ շատ տարածված հիմարություններ կա, մարտիկ փող են տալիս, այդ դրանց հետևում են ու հակառակ էֆեկտն է տալու, միաթե էմոցիոնալ կոտրվում են, որ իրանք գրպիտը 사실 այնքան չկան որ դաժե չեն կարողամ իրանց քաշը կամ ուտելը կառավարեն, որը մարդուն ավելի վատ տեղեր հատանու։ Այո։ Ամենից ճիշտ եկ ասում, ու այս ամենի չին կարողեմ նայվ գումարել այն, են, որ այնքան տարածված այդ ամենինը կարծես չես կարող մի այնց միջավայրում հայտնվես, որտեղ չխոսեն դրա մասին։ Մի միջավայրում հայտնվես, այս մեկը սայան, ինձ մեկն է բոլորը դրանից են խոսում, այն մարդկանց համար ովքեր այս թեման շատ ծանរա անն դա ծանրաբեռնված են այդ թեմաներով որտեղ բոլոր տեղերը մենակ դրանից են խոսում եւ այո ցavոկ սրտի մենք հիմա ունենք այն ինչ որ այս բahin ունենք և այո, և, այո, եւ այո դա այդ նաեւ սոցիալական ցածերի ված կոգմը եւ ախբնա որը որ նոր մենք մի քիչ առաջ խոսում ենք որ շատ մոդայիկ է տարբեր անգամ բժիշկ մասնագետների կոգմից հնարավոր է որ Սխալ ցույցումները Սխալ, այո, սննդակարգերի մասին խոսեն սխալ ցուցումներ ասեն, սխալ ինչ-որ բաներ, որոնք որ բժշկի կողմից բնականաբար շատ ավելի, ասեն, բան է հնչում, որ բժիշկը ասելա։ Կեսեմ սովորական մարդ եմ, չեմ հասկանում ինսուլինը ի՞նչ է, աացխաճուրը ի՞նչ է, սպիտակուցը ի՞նչ է, խորթեմ լսեմ Instagram-ով, որտեվ կամ ինչ-որ մի ուշոց ցանցով, ո՞նց հասկանան, որ այդ մարդը հիմարությունա դուստալի։ Ահա։ Շատ լավ հարցացաք։ Սկսենք է տեղից, ոնց հասկանանք, որ իեթե դեզ ասում են, որ ձեր սննդակարգից պիտի դուրս գա մի ամբողջ խումբ մթերքներ, ջնջում ենք այդ բլոգերի միանգամից։ Ամենաշատ հետ են, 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 ամենա են խորտքած։ Եթե ինչ-որ մեկը դեզ խորուր տվես, ինչ-որ մի տեղից լսեցիք, բլոկ արեք միանգամից, որ ամբողջ խոնбаացخاذները կամ հլե այդ ացخاذները շատ մեծ խոնба։ Եկեք ասենք հացահատիկները ենթադրենք, ասում եմ հացահատիկները հանեք ձեր սննդակարգից առանց որևիցե ցուցումների, որովհետև հացահատիկները կարող է խորտալ բժիշկը հանել սննդակարգից, եթե ունի ցելիակա, այո, հիվանդությունը շատ ծանր հիվանդությունն է եւ դրա ժամանակ հացահատիկը հիվանդությունն այնտեղ 0.8% է մարդկությաններ, մեկը մոտ adaptation է, այո կաղակի կեսը գլուտեն չի ուտում։ Այո, մի հատ եկեք բացատրենք ինչպես ինչպես դա եղավ։ Մարտինսսսեցին խոսան, որ գլուտենը տենց այդ Ձեր կարծիքով ինչու սկսեցին խոսալ։ Եվ ինչ որ ինդուստրիա առաջացավ գլուտենฟรี ուտելիքների ողորակապես ու ու հինգ անգամ թանկացավ անհավանական։ Այն մարտ պատկերացեք մար, դուք մարտեք, որ որ արտադրում եք գլուտեն free մտերք։ Հա, ես ասեցի, դա աշխարհում 0.4%-ը, Հայաստանի 0.4%-ը հաշվում են քանի հոգի են։ Եվ դուք այդ մեծ ինդուստրիան, այդ մեծ մտերքի արտադրությունը դրեցիք, արտադրեցիք եւ այդ 4 հոգին առավ պայմանական գնաց։ Ինչա պետք զեզանել հոգածներ <վազ> որ շատ մարդ մտածի որ դա ինք այդ խնդիր ունի առանց այսքի գնալու այո ի այո նախ մտածի հետո ասի որ շատ ավելի լավ է որ սրա փոխարեն սա աուտ ենք եւ այլն եւ այլն այսինքն այլ, մենք <վիգ> ու ստեղ ունենք եւ ցանկացած բանի <վիգ> հետ կապված այո այսինքն <ա>, մեկը <վիգ> այն <վիգ> սկզբից <վիգ> գանք եւ սրան հասնելու ենք իրականում որ ամենաառաջինը եթե մի խումբ մտերքներ ասում հանեք սանդակից կապ չունի բժիշկա բլոգերա շատ լավ մա, այդ այդ, այդ թերքները, Ձեր վստահելիմ ասում է կաթնամթերքները բոլորը հանեք Ձեր ցնդակարից հարկական գործիչ تنس բանել եմ ձեզ վերջ վերջ այո ի ասում է որ պետք է շատ ծայրահեղական ցնդակարքեր հա ի ոնց են հասկանում մեր ցնդակարքը պետք է լինի բալանսավորված եթե ինչ որ մեկն ասում է որ սպիտակուցը շատ շատ պիտի ուտենք որ բոլորը չգիտեմ ընտեղ ամ սննդն ընդունումներ մի հատ էլ հերիք չի անում մեզ, մենք պիտի խմենքโปรտեին եւ այլն։ Մենք էլի գնում ենք ծայրահեղականացում, որ սպիտակուցները դիսбаլանսի մեջ հայտնվեցին։ Եթե որ մենք ասում ենք, որ լրիվ ածխաջրերը հանեցինք, ճարպերը շատացրեցինք սպիտակուցի հետ կետոց դիետանա, որը որ, որ ձեզ մոտ ասես պատկերացում ստացես, որ essi շատ ծայրահեղական է, կարող է ես սա չփորձեմ, որովհետեւ էդ բալանսի հետ ընդհանրապես կապ չունի, ոնց որ բալանսավորված չի կամ անկամ բուսակերական սննդակարգը կամ որ կրճատում են մթերքների քանակությունը, հա, բուսակերական սննդակարգում վեգանական սննդակարգում իրականում մթերքների քանակությունը կրճատվում է, փոքրացրեց, բազմազանությունը նվազեցրեց։ Այս արդեն գնաց դեպի ելի ոչ առողջ սննդակարգ։ Մենք այնտեղ ունենք տարբեր գաղափարական։ Այսա մսակերներն են, վեգաններ ծեր է դաց գալու։ Ոնց որ ոնց հասկանում ենք սովորենք։ Աստեղ ոնց որ նայեք գաղափարական իմաստով, եթե մենք ունենք, այդ մարտիկ չեն ասում, որ մենք այդանում ենք առողջության համար։ Այս մարտիկը ասում են, որ մենքանում ենք այսինչ այսինչ նպատակով կենթայիններին պաշտանելու, տարբեր, հա, համային նախասիրությունների կամ տարբեր այլ բաների համար կարող է լինել։ Եվ մենք այս դեպքում ոչ էլ ռոպագանդա կարող է գնա։ Կենթանային պաշտպանության առումով, բայց ոչ ավելի առողջ լինելու համար, որովհետեւ առողջ լինելու համար բազմազան սննդակարգն էլավ դրա համար, երբոր մի խումբ մթերքներ ձեր սննդակարգից դուրս եկավ, այդ արդեն չեղավ բազմազան, այդ դուք բազմազանությունը կրճատեցիք։ Հա։ Ես իմ օինակը վերեմ, այդ որ բազմազանության մասին խոսեցիք, ես ոնց որ ոդկաստըս կսկսմու նշեցի, ինչ հնա որ բանկար փորձել եմ։ Ու վերջում ես եկել եմ շատ լայն շատ բազմազան ջեթայ շատ բանջարեղեններով, հացահատիկներով, լոբազգիներով, տարբեր սպեցիաներով, թթուներով, բայց մարինացված որը ես չեմ պատկացնում ինչքան լավ ազդում իմ ստամոքսի վրա հետո կարծում եմ չեմ պատկացնում ինչքան հավես կարալինի այսքան բազմազան ուտելիքներ, ձանձրացնող չի, միゃ բաղք չի։ Անընդհատ տարբեր գույների ուտելիքներ, տարբեր համ դու հագենում ես, համ լիքը տարբեր բաներ է ստում։ Համքես լավ ես ո՞ս, նորմալ քնում ես, էներգիա թերեկում ա սպորտով զբաղվելու համար։ Ու ու ինչ də շատ հաճելա ու ես քանի որ դա դարել դա դա արդեն ապրելակերպ, տենց ուտելա։ Իմ համար դա ընդհանրապես բարձր չի, ես ուտելու մասին էլ չեմ մտածում։ Արդեն երկար ժամանակա ու այնքան հեշտ է դա սենս լավ բան մտքովս անցավ այն հлле մեր առաջի առաջի այս մասի շարունակությունն եմ ուզում տանել ինչ շատ լավ հարց էր ոնց ոնց հասկանանք որ այս մարդը վատբան amass խորուր, խորուր տալիս սենս նորից մտածում եի էլ ինչեր են խորուր տալիս օրինակ երբոր հենց արտահայտություն ենք լսում որ հիմիկվա սնունդը վատնա Ին մթերքներ, այդ մթերքների մեջ վիտամին, միկրոէլեմենտներ այդքան լավը չեն, սաղ քիմիայով աճած եւ այլն ավելի ճիշտ է խմել վիտամիններ։ Նշանակում է այս մարդը վաճառում է բադեր։ Գե զակտիվ հավելումներ, բիոակտիվն է դաբավկի կոչվածը եւ հիմնականում դրանով ազբաղվում, դրանով փոխ աշխատելու եւ այլն եւ այլն էլի անջատեցինք իրան, որովհետեւ առողջ բալանսավորված բազմազան սննդակարգ ունեցող մարդուն հավելյալ վիտամիններ պետք չեն։ Ի տոчка։ Ես հավելյալ վիտամին չեմ խփում, խմում, բայց ազնորության առում քան որ շատ եմ վազում, ես խմում եմ էլեկտրոլիտներ, որտեղ աղը չերիքում։ Մհմ, կարաշ լինի, կամ օրինակ հենց այդ վասկի ժամանակ, հենց մrcման ժամանակ, այո, միան նշանակ է դա։ Հա, որտեւ օրինակ երբ որ աղը օրգանիզմում քչանում է, ես մի անգամ ասում եմ որ բոլորն է բոլոր վազողներն է քասեմ, մկանային ցավերը ուժեղանում է։ Մհմ։ Հոբ դա մի անգամես դուսգումես կոմոդ ինչա ապակասեմ, մարմինը դեք է սիգնալ ու արկում որ օրինակ խմիկ կորի։ Ա մենք հələ դրան կգանք այ մարմնի սիգնալներին լսելը։ Բայց ես ասել եմ, ուզում շարունակեմ, շատ ա դուրս է գերել։ Էլի ինչ մնացա, ասիկ։ Ինչ փոր խմբեր հանել։ Հանելը։ Ահա։ Իմ օրգանիզմը ոչ մի ժամեր չի ճանաչում, ժողովուրդ։ Էս ժամից, էս ժամից ես ինչի մի կերեք, ես ինչի մի խմեմ։ Չգիտի է ժամ։ Էս ֆասթինգը, օրնակ շատ ես ֆասթինգը օգտվում։ Ինչ անել։ Գոնե բանը պատո հան առնա, որ այդ ընթացքում չանուտու որը ինչ որ ճափով կալորիաները կրճատում է։ Այո, եթե մեր օրինակը ֆիզիկական կալորիա դեֆիցիտի ինչ որ տեսակ է, այո։ Տեսակ, ոնց որ տարբերակա որտեղ վանան են։ Այո։ Շատ է համար դա հեշտ է։ Օրինակ տեսեք, այս ժամից հետո միրգ չուտելը Et vontsor. Ես չի, ես չգիտեմ, ժամացույց չունի մեր օրգանիզմը։ Այսինքն 5-ին կարելի է մirքուտել, 5-ից 5 չի կարելի։ Բնականաբար ամենամեծ միֆերիցա չի, չի իմանում այդ որ ժամին եկավ։ Նաև կալորիաները, մեր մենք այդ կալորիաների հաշվարկ անում ենք ամբողջ օրվա համար։ Հա։ Երբ որ մենք անում ենք ամբողջ օրվա համար, ամբողջ օր աշխատում է մեր օրգանիզմը, գիշերն էլ աշխատում, չկա որ սիրտը գնաց քնելու, ինքը աշխատում է։ Եվ ամբողջ, այդ, քան, այդ, քան, այդ քան, ամբողջ օրվա այո, այդ ամբողջ օրվա ծախսն ենք բանանում, շատ հաճախ է, գիտեք, այն բանին ենք գալիս, որ եբոր ասում եմ, ասում եմ, իսկ ինչի հանեցիք իմ պացիենտին եմ հարցնում, ասում չի եմ, ինչի երեկոյան, չգիտեմ, ացխաճուր չեք ուտում կամ միրգ չեք ուտում, ասում եմ, դե որով հետո ավելի քիչ եմ ցածսում, իր օրակարգին եմ նայեմ, ասում եմ, երբ է քիչ ցածսում, ասում եմ, երեկոյան, ասում եմ, ո՞նց է քիչ ցածսում։ Ասում եմ, երբ որ առավոտյան արtnած եք գնացիր օֆիս ու նստեցիր օֆիսում։ Ու 8 ժամ նստեցիր, չես շարժվել օֆիսում։ Մենակ էս մատտա շարժվել։ Էկարտուն ի՞նչ ես անում Երեքը լվացքը, հարթուկը, մամաները ծրվում ցրվում է եղավ որ չի շար։ Դասը տենց ասում են։ Այո, տենց ասում են։ Բայց քո համար ո՞րն ավելի շատ շարժումը։ Ատեղ էլ քեզ պետք։ Դեա համար այդ ժամային ապահովանակումների եւս։ Հիշում ենք որ տենց ժամային ապահովանակում չկա, բայց կարող է տարբեր մարդկանց համար, օրինակ այս fasting-ը շատ լավ ազդած ունի, որովհետեւ ինքը կերեր ազ բաղմունքի համար։ Հերոստատցի շուրջ եկավ նստեց պարկետս entrikից հետո բզբզում է։ Հիմա մի հատ զգոնություն ա, որ այսինչ ժամից հետո չի կարելի բզբզալ։ Եվ իրավիճանը լավ ազդեցություն ունեցավ, ըստ principi։ Եվ եթե սա օկտագորցենք որպես սովորություն, երբ որ ես սոված չեմ, չբզբզամ սննդով, այդ լավ ազդեցություն կարող է ունենալ։ Բայց ի՞նչ mod տենց հեղավ, ես fasting-ով կարողացա հասնել նրան, որ ուտելիքը իմ համար բզբզալու բան չէր, այո, սոված եք եղա, 18-ից նայելով իլի գոնը չբզբզամք, ընդանիքի հետ նստած խոսում ես, չբզբզաս։ Քո ժամին ես, հա։ Չեմ գնում, հանդիպման ու եթե ուտում են ուտում եմ, եթե սոված եմ կուտեմ, չէ՞, չէ։ Դա ինձ օգնես գալ ինչ որ ոնց ասեմ, դիսցիպլինային ուտալիքի առումով, որն է հետո բերեց նրան, որ ես սկսեցի ընդհանրապես դրա մասին էլ չմտածում։ Շատ լավ։ Այ այո, երբ որ դրա մասին մտածում եք, այդ բերումը շատ ավելի ված բաների, որովհետեւ ոչինչ չստեղծուած եմ։ Այ դրանից հետո քանի կարելիա շատ եմ մտում ու ցենց հիմա նորից մտածում եմ, որովհետեւ մարաթոնին պատրաստվում ու ավելի շատ եմ մտում, ավելի շատ պետք է ա ուտեմ, դա միակ պատճառը։ Որովհետեւ ծախսը շատ է։ Հա, ես շապհատական եմ հիմա ես 500 կալորիա ծավալ վազում եմ mm -hmm. որը 5000 կալորիա ծավալ վառում եմ շաբաթական mm -hmm. ու դա օրվա կտրվածքով ոնց որ մի անգամ ավել հաց ուտես նորմալ ուտելիք։ Ահա։ Ուստի որ ոնց որ նայ վ գնում են կեն ուղության որ սկզնական շրջանում ես դա մտածելով կանեմ, իսկ հետո անգամ առանց մտածելու իմ օրգանիզմը կասի, ես ինչպես դու ուզում ուտես, ու ես ինչ չափաբաժինը ավել ես ուզում ուտես։ Այս դարը վտանգ ունի, երբ որ դու արդեն սկսում ես քիչացնել պարապունքներդ, կարող է այդ ուտելու ձևը չփոխես, եթե չփոխես, ավել քաշի։ Եթե դու հետևում ես քո խաղցին ու հագեցվածության, ինքն է ավտոմատ փոխվելու է, որովհ մի դա ուտելու։ Իս երբոր դու չես վազում չա ծախսում դրա կարիքը չկա։ Հա։ Չեք հիշում, մեր մենք բացի այն որ հիվանդ ենք լինում սաղը պարկում ենք ծիվանին կամ տեղաշորում։ Բացի դա էլ հիվանդ ենք չենք ուզում ուտենք։ Մենք պրոստը պարկած ենք ամբողջ երկր דרամը չենք ուզում ուտենք։ դե Նա էլ էներգիա քիչ ենք ծախսում։ Քիչ ենք ծախսում, սրանումը։ Բայց մի քիչ էլ եկեք էլի գնանք դեպի այն բանը, թե ինչ կարա լինի։ Օրինակ այդ այս մարքեթինգային եւ ինդուստրիային աշխարը շատ-շատ սենց, սենց բանա, որի հետ որ շատ դժվար ենք մենք պայքարելու, որովհետեւ իրանք այդ ընդ անդաթար մեզ ոնց որ առաջարում են մենք ինչ պիտի ուտենք օրինակ շատերն ասում են որ մենք կատնամթերք պիտի չխմենք իսկ ով ասում որ կատնամթերքները վատ են կամ կաթը վատա հուսական կաթարտador ընկերությունները շատ կվերցնեն մի հատ պուճուրի գիտական ինչ որ մի պուճուր բան եւ կմեծացնեն կդարձնեն բոլորի համար ընդունելի ինչ որ նորմալ այո նույնը կաթոզացնի մարսամ բայց ո՞վ ասում որ շաքար ընդհանրապես զրո պիտի լինի շաքար դա էլ է սխալ Շաքարա զրո է լինի։ Շաքարա փոխարինիչներ վաճառող ընկերությունները։ Բանա ի՞նչ է անում դրանց հետ։ Ստիվիա։ Ստիվիա։ Պարգան, ալբեշ։ Պարգան, բայց դրանք է բանի հետ։ Ընդդեմ 18 լուծումներ կան, որ ռակի հավանականություն են բարձրացնում, բայց օրինակ մի մեկը մեկը մուսականը չէ, բայց այնուսը, այո։ Հետո նայում ես, որ այդ ուսումնասիրությունները ֆինանսավորել են, չգիտեմ, էսիմ ինչ կամպանիա էր, նմանատիպ ինչ-որ ուրիշ ապրանքաթերթ։ Ինչնշանակ, այստեղ շատ հետաքրքիր, որովհետև այդ նաև կարող է ֆինանսավորել, հա, կարող է նաև այդ գիտական հոդվածները կարդալուց հետո պիտի հասկանաս, դա ֆինանսավոր է, որ 콜ագենը դարձավ այնքան, որը որ մաշկիդ համար շատ լավա։ Կոլա արդյո՞ք դա 콜ագեն արտադրող ընկերությունը չէ ֆինանսավորում էս ես հետազոտությունը։ Եստեղ արդեն շահերի բախում կա, եթե շահերի բախում կա, այդ հետազոտությունը եւ այդ հոդվածը արդեն քիչ գիտականը համարվում։ Եվ ստեղալ մի քիչ պետք է առաջնա այսօրնակ որ հետազոտության հետևանքով գրված որ այսինչ միկրոելեմ այսինչ հավելումը լավ է նիհարելու համար։ Մեուս թեման սուպեր ֆուդեր է որ մեկ է կտես խորտ կտան է սուտելիքը մենակ է սուտելիքը ուտես գոմոտ առնեիշ կփոխվի Այո, դա իսկապես իրականում էլ շատ շատ նայվ պետք է լինես որ հավատա որ մի մթե մի մթերքը կարող է քո կյանքում Հայս մարդիկ ի՞նչով սոդա ուզում են, ի՞նչ ասես, ուզում են բուժեն, կամ բանով են ի՞նչ է դրան, վինիգր ոնց է? Կածախ Կածախով կամ չգիտեմ, ինբիրով, սխտորով Այս բոլոր մթերքները շատ լավ են, շատ կարևոր են, բայց իրանք ոչ մի բան չեմ բujելու։ Ինչպես նաև, որ կես միշտ ասում եմ, կեսակտիվ հալումը ոնց որ սնունդ լինի։ Եթե դու մտածում ես, որ սննդով կարող ես բujել ինչ-որ մի բան, նույն ձևով ոնց որ դա իրականում լավ բալանսավորել, սննդակարգը բազմազանացնել, լիքը վիտամիններ, միկրոէլեմենտներ տարբեր տեղից ստանալ, շատ լավ է։ Իմ մասնագիտությունը շատ եմ սիրում, բայց ծայրահեղությունների չեն գնա։ Չկա տենց մտերք որ կերանք այս մեկը բյուջեից ինչ-որ մի բանից։ Բազմազան պետք է լինի, իրականում շատ բազմազան պետք է ունենի ձյատը։ Այդ դեպքում ամենա լավ արդյունքն էլ, իերևի։ Ահա։ Բայց շատ դեպքերում մարդիկ այդ բազմազանությունը հնարություն չունեն։ Մենակ լանչին ուզում ես ավակի 15 դրոմը ինչ-որ մի բան ուտես ուտես ասնես աշխատանքից չես կարալի անընդհատ է ուտելիքի մասին մտածես ես։ Դե հա դրա համար մենք ունենք նախաճաշի ժամ, որտեղ որ կարանք ավելացնենք, դրա համար ունենք օրինակ ընթրիքի ժամ, որտեղ որ կարանք դրա համար երկու ան մրգերի ժամ, որ ցերեկը չես հացրել ուտես գոնե երկու ան ուտես։ Շատ հաճախ երբ որ երկուից մրգեր հանեցինք իջ տեղ ունեցավ ամբողջը չկարողացան միրգ ուտես, երկու անել դա չեր կարելի։ Ահա որ մենք ես գիտի երկու ան միս շուտելու միֆը որտեղից հա։ Կար ար gars, տարբեր Ես թույլ ինձ թվում է ես դաժե կարամ նպաստած լինեմ այդպեսի մի ֆիտարածմանը։ Ինչ առումով։ Որ օրինակ ինչ որ միտեղ ինչ որ մի բան ասելես ու այդպես լինում է բժիշկների կողմից որից է մի հատ խորդ։ Վերցում ես հիմա շատ-շատ-շատ ավել։ Ես ցուշքան 10 տարի առաջ էի այդ խորդները տալի, շատ զգուշ եմ իմ խորդները տալի, որովհետև հասկանում եմ, որ շատ sense ինքը դառնում է առանցքը մի հատ sense բան ճշմարտություն ու sense շատ ամեն ինչի վրա է տարածվում այս դա այդ կոմպլեքս քաղապարներ չի տարածվում որ երակամ այո այդ մի հատիկ առանձին է չի նախ խաշ հավաքել խաշ կործնել է ծնվել է շատ ավելի կոմպլեքս է քան ոնց որ պարզոնակ ձևով ներկасնել ու ոչ մի մի հատ ուտելիք կամ ինչ որ մի բան դից չի ազդում ոնց որ էլի ներկացմել է կամ չգիտեմ շաքարը հացը քիշերը միք ուտել այո հենց ինչ որ հեշտ է հիշվում կարծում եմ այդ էլ բան ունի այստեղ էլի դիետա կոչվածի հետ կապված կարողա բժիշկն ասի դիետա պիտի ողես մարդու գլխում դիետան մի ձևա շատ հաճախ մեծահասակների մոտ դիետան այդ վարսակնա գերկուլեսը խաշած բրինձը խաշած հավը եւ որովհետեւ սովետական ժամանակահատվածում այդ ստամոքսի դիետան վարսակներ խաշած գրեչկա խաշած գրեչկան խաշած բրինձը Հա խաշած մթերքները։ Ահը. Ու երբ որ ասած պիտի դիետա ապահես, իրան mod արտնացավ այդ դի որ ես այս դի պահեմ։ Ու տեսնում է ես լիքը խաշած բրինձներ ավելացել։ Ինչ էսի ավելացավ, ինչի՞ համար էսի ստեղ դե հասելա դիետապահի։ Հա։ Մյուսը որ խաշը պիտի չլնի դիետայի մեջ, մի մարդու ով որ լրիվ նորմալ խաշուն էր, մենակ խոլեստերինների հետ կապված էր խնդիրը, եւ կարդիոլոգը խորթ էր տվել սննդակարգով փոփոխել դիետան նել, փոփոխել։ Եվ ինքը դրել ամբողջ քաշաքարը հանել էր սնդակարքից։ Որտեղ որ մենք ընդհանրապես ազդեցություն չունենք այդ շաքարով, այդ խոլեստերինների վրա։ Հա, ասենք ասում եմ իսկ ինչի էսի հանել, ասում եմ որովհետև դա դիետիկ չդա։ Դիետիկ չի, որովհետև դիետիկը մի հատա։ Հա մի հատ տարբերակա եւ այդպես տարբեր բաներ էլի ուզում եմ ասեմ մի մի, մի խորհուրդ կարող է տրվի այս օրինակ հա սպանախը երիկամների խնդրի ժամանակ շավել և, ավելու սպանախը կարող է որոշակի տեսակի քարերի ժամանակ կարելի չլինել ինչ որ մեկին ասել են հիմա եթե հանկարծ շատ սպանախ ուտես երիկամներդ վարիկ կգնա մի քեր არა, տենց արդահայտություն լինի, որովհետև լսելա ինչ-որ մեկը բժիշկը ինչ-որ մեկին ասելա, բայց կոնկրետ այս մարդու մոտ, կոնկրետ այս քարի տեսակի ժամանակ, երբ որ մենք տարբեր քարեր ունենք, այս միջավանակ այստեղ պիտի մի քիչ սահմանափակվի, էս էս էս, հա՞։ Բայց օտելիքների խմբեր կա, որ պետքա, չէ՞, սյոտի քեհաներ կամ հերու մնալ դրանից, ոնակ ճիգամ գազավորված սմպելիքներա։ Եվ ոչ մի օկտակար բան չունենալով։ Եվ ոչ շաքարով սոուսներ, որ տարբեր, ի՞նչ գիտեմ, համը կարևոր ամերիկացի համար մարտիկ բան են դա էլ է օրինակ սենց լավ օրինակ չգիտեմ սեզար սալատ են սարքում հավով կանաչով շատ լավ ու խաղողից առած ինչ որ այդ վա սոուսն են դրնստն որ այդ սոուսը այդքան որը լցեցին ինք իրանով երբ արդեն մի 800 կալորիա կրողալներ էլի ու հակառակ էֆեկտը կարտա Ահա հակառակ չի լինի, որովհետեւ շատ ավելի sense-ի հաթ եկեք բան ֆիքսենք, որ շատ ավելի լավա ուտել գազարը թթվասերով, աղցանիով, կան ընդհանրապես գազար չուտել։ Ահहा, Մարոլը, չգիտեմ, հ, հավի մսով այդ սոուսով կան ընդհանրապես մարոլ չուտել։ Այո։ Այ եւ եթե այս պահին ձեր սննդակար կարող ենք ավելացնել բանջարեղեն մենակ այս տեսքով, բայց գոնե երկու անգամ կարող ենք ավելացնել բանջարեղեն, արդեն լավ է։ Հետո մենք կգնանք էդի մի քիչ քչացնելու ուղությամբ, հետո մենք կգնանք էդ մի քիչ այսպես ուրիշ ձևով տանը պատրաստելու, մի քիչ ինչ-որ, հա, կալորիականությունը շտկելու եւ այլնի ուղությամբ։ Ա, Բայց գլոբալ խնդիր իրականում ես և, Շատ եմ այդ մասին ասում, ես շատ եմ կարդում սնդային օրագրեր, ես չեմ գրում սննդակարգ, ես կարդում եմ մարդկանց սննդային օրագրեր։ Այսինքն ին պացիենտը, իմ աիցելուն գալիս է, վերում է իր 7 օրվա կերածննդակարգը, մանրամասն գրված։ Ահա։ Եվ այդ բոլոր սննդակարգերի մեջ միշտ դու տեսնում ես իշնա խնդիրը, ու այդ իրականում խնդիրը այն չի, որ մենք, չգիտեմ, ճարպոտ միсэнք ուտում։ Խնդիրը այն չի, որ մենք უტում ենք ցեզը այդ ցեզեր սոուսով։ Այլ նա, որ մենք ընդհանրապես կարանք ոչ մի գram բանջարեղենի շափwidehat մեջ չուտենք։ Ես բս կեր պացիենտներ եմ ունեցել, որ մի շափwidehat աթացքում մենք հազիվ երկու բաժին երկու մի շափwidehat որետտ գոնեթե պտիլիներ օրը 5 բաժին եթե հաշվում ենք մի շափաթվան տաշկում 35 բաժին պտիլնի օրը 2 բաժին բանեն գթել օգոստոս ամսին։ Երբ որ Հայաստանում ամենահամով մարկերներով վանջարեղենները, այսինքն endեղ մակարոն, կարտոֆիլ, այո։ Ա, այսինքն ընդ էնց դեպքերել են լինում ու ուզում եմ ասեմ անգամ այդ այդ պարագայում է, է դիհարկը պարագայ էնց բան բայց դա իա խնդիրը դրա համար այնքան շատ կարող եմ օրինակ ին բլոգում անթատ նույն բանն ասել բայց այդ ամեն պացիենտի էր ես նորից կարծես թե վեր եմ հիշում որ այսա մեր հիմնական խնդիր եկեք սրա վրա շեշտ դնենք եկեք սավելացնենք այս բազմազան այս գույնս գույնը ավելացնենք թե կուս եթե դա լինի ելեմ ասում թթվասերով էլ չեմ գնում այն ճան դրա համար ասում եմ ես էլ կարայի էտ միֆի տարածողը լինել որ ներ, ой, պետք է ամենից լավացնել։ Բայց երբ որ տեսնում ես ինչքան vať ամենույնը, ինչ ասերիս թե դու սես, իր համար լավացնելա։ Ու քիչ-քիչ գնալ այն ամենալավին։ Այո։ Այո։ Բայց եղե ուջուր քայլերն են։ Ուտումա կարտոֆիլի չիփս, չգիտեմ, վաֆլիներ ու կար, կարդ, պաստա։ Ահա չես գրami անգամից մարդուն դնես կաղամբով salat-ի լավ ու խաշած հավի մսը այո այո ու ստեղ օրինակի համար չեմ հասկանում հա միゃ նշանակա տեսեք եթե մենք օրինակ հա չի ստացվելու չի ստացվելու չի գալու չի գալու էլ երբեք չստացվելó, այսպես ասած։ Իսկ եթե երբոր մենք կամած-կամած քայլերով ենք այս փոփոխությունն անում, դա երկարաժամկետ ներդրում է սանում, որովհետև ինքը հասկանում է ինչի համար էս փոխեց։ Օրինակ այն մարդը, ով որ ֆաստֆուդից կարող է ղախվացություն ունենալ, ᱥենց ճակերտերով եմ ասում, որովհետև դա ղախվացություն չի, բայց օրինակ շատ ավելի հարմարա, շատ ավելի շատ աուտոֆուդ։ Ղախվացություն չի։ Մենք ի՞նչ ունենք սնտային ղախվացություններ, դա վարքային ղախվացությունն է։ Հա։ Այո, նակ ֆասֆոդից կախվածություն կամ քախսը դա գազավորվածություն Սա չկարողանամ առանց դրա։ Բայց այդ այն նյութի կախվածությունը չի ինչ որ մենք կարող ենք ունենալ ալկոհոլի ժամանակ, այն ռեակցիաները չի օրգանիզմում ինչ որ լինման նարկոտիկներից եւ ալկոհոլից եւ տաբակի կախվածությունից։ Չի խայթի չի լինում կախվածություն։ Դա վարկագծայինն է, դրա համար մենք հիվանդությունների խումբ ունենք սնայ վարքի խանգարումներ հենց բարքի հետ աշխատելու եւ ոչ թե դե նյութից կախվածություն, եթե դե նյութից կախվածություններ մենք իրան կդնեինք հենց բանով հիվանդությունների դասակարգումով էլ կդնեինք այն հատվածում, որտեղ որ նյութերի կախվածությունա, որոնք որ տարբեր նյութերից ունենք։ Հա՞։ mm. Այստեղ, հա, Հիմնականը, այն մարդով որ օրինակ ֆաստֆուդը շատ ուտում, են գնում են կեն ուղիան որ օրինակ սովորական է, ես սովորութային մտա ասեցի մի հատ բուրգեր, մի հատ ֆրի, մի հատ կոլա։ Այนี่ մի պահ մտած ենք, ամենա շատը դրանից ո՞րն էս ուզում, բուրգերի համար ես մտել։ Կարանք բուրգերի տեղը կամ օրինակ ֆրի կարա լինի, հա, բայց հիմնականում բուրգերը կարա բուրգերի հետ լինի մի հատ հունական աղցան։ Հմ։ Կոլանը դայետ։ Կա կոլանըլ՝ արի դայետ վերցնենք։ Շապ պատ երկու անգամ ջերմուկը վերցնենք տեղը գազավորված ծંપելիկով։ Ու սենց ենք գնալու։ Քիչ-քիչ։ Այո։ Ու այդ երկար դժվար աշխատանքա։ Այո, երկար դժվար աշխատանքա։ ماسինքի որ ձեր մոտ որ գալիս են միամսում 20 կիլո չնի արվում։ Չէ, անցած անգամ ես հարցներ ամնա շատ է ձեր մոտ ինչքան կիլոգրամ ենի հարել։ Նենց հետաքրքիրը որ Ես դա իհարկե կարողացա միանգամից իհシェル ինչ-որ մարդ կանց, բայց որ ելին ոնց որ միևնույննա նայում են եւ ուզում են տեսնեն արդյունքը կիլոգրամներով եւ ոչ թե ժամանակահատվածով օրինակ 5 կիլոգրամնի հարեց եւ արդեն մի 5 տարի է ինք այդ 5 կիլոգրամը պահում անի հարած Հա շատ լավ է։ Այո, շատ լավ է։ Դեմ ասում ո՞նց էստեղ ավելի այդ երկարաժամկետությունը, որովհետև այդ տոկոսային հարաբերությունը ինքներդ էլ լսեցիք ու տեսաք, ինչքան դաժան է։ Այսինքն ես հենց դրա հետ եմ պայքարում, որտեղ մենք այդ խնդիրը պիտի լուծենք, որ քաշ նվազեցնելուց հետո երկարաժամկետ ողել ու եթե այդ 5 կիլոգրամնա մենք ուզում ենք այդ 5 կիլոգրամը եթե ես ողին այդքանը կարողանամ ու այդքանը ստացվեց երկար պահել քան գնալ 15-ի հետևից հետո ունենալ +30 հա համաձայն ես կարամ ուրիշ դեպք է պատմել օրինակ իմ, իմ շատ լավ անքերը ինքս է ինք սպորտով զբաղվել ու շատ mm -hmm. ինտենսիվ քաշը չի փոխվել բայց mm -hmm. իրա լրիվ կառուսվածքը փոխվելա որովհետև յուղի փոխարեն մկան ਐկի ըհը դոնավես ինքը վիժորնի հարելա կարսոս գեւի 10 կիլոն իհարելա բայց եւ քես կիլոա փոխվեր իրա քաշը մարթիքան դրանից կարային նեղվային իհարկե շատ հաճախ որովհետեւ tv վրա ֆիքսվացություն կա բայց մարթու մարմնի կառուցվածքը lorry փոխվել է ինքը ավելք հաստարակացի իսկ այս դա մեկ մեկ որ այդ նեղվացությունը լինի ո՞վ այսպես է քաշը ստանդարտացի փոխվել մենք մեր կլինիկայում ունենք ապարատ որ այդ մարմնի անալիզատորը որը ճարտմկան հարաբերությունը ցույց է տալիս ցույց է տալիս այսպես լավ աշխատում է ճիշտ էն աշխատում իրենց ոսկե ստանդարտից 2% ամենաշատ այտենց տարբերությունն է ոսկե ստանդար թունա դեսիտոմետրիանա հանկարանալիզատորեն պրոֆեսիոնալ անալիզատորներ են բժշկական սարքեր են համարվում եւ մոտավորապես այդպես 1-2% ա իրանց բանը բայց դու իրանց կարող ես ամեն շափհատ կրկնել ամեն շափհատ կարող ես անել այə <m> <m> երկու շափաթը 1-ն դեպքում երբ որ այդ տենսիտոմետրիան ամենաշատը 3-ամիսը 1, սովորաբար 6-ամիսը 1-ը ենք կը կրկնում։ Ասա ոնց որ ձր зерքիք գործիկ լինի ու շատ լավ է ոգնում են դեպքում երբ այս իրավիճակներում երբ որ իմ քաշիջ փոխվեց։ Բայց <m> տեսնում ա <m> որ ճար։ <m> Եվստեղ շատ <m> հաճախ այդ <m> բանն է <m> ասում ասում <m> եմ դու տեսեք մը ճարը իջելա։ Եվ դուք էի հա ես էլ եմ նկատում, ես էլ եմ իմ շորերով, բայց դե հենց այդ բայց ասում, ասում, ո՞նց էկ բայց ասում, ո՞նց է հաշիվը մի փիծ փիծը։ Այսենս է արդիանում է, մարտայինդ կատակ ունեմ, ասում կատակի մասով, ո՞նց էկ ասում, բայց ո՞նց է այս կշերքով եկ դուք մังկալի, ոչմե՞ք չի տեսնում այդ տիպը։ Ես եւ հիմնականում դե ես ես ասնի ասում, վերջի 4-ս ամեջ կշերքին չեմ եկանք։ Եթե զգում ենք, այո, մեր մարմնի այդ Հենց այս այդ mindfulness-ը, քաղցի հագեցվածության, ինչ եմ ուզում ուտեմ, ինչքան եմ ուզում ուտեմ, ինչքան եմ քաշը, ճիշտ աշխատանքը, իմ ուղեղը գիտի, որ այսօր պիտի շատ ուտեմ, որովհետեւ ես այսօր սար են բարձրացել, ես շատ եմ ուտում, եւ այսօր ես Հիվանդ պարկել եմ, պիտի քիչ ուտեմ, ես քիչ եմ ուտում։ Ես ռոբոտ չեմ, որ ամեն օր լանչի ժամին պիտի 300 գրամ ուտեմ։ Հա, հա։ Մեոր մի քիչ շատ եմ ստուտում, միոր մի քիչ քիչ եմ ստուտում։ Ուզում ես քո բալանսը։ Հա, օրինակ, էլի ին շրջապատից մարդ կա, որ շապատը 6, շապատը 5 օր շատ լավ էր սնվում։ Շատ լավ։ Ուիքենդին նենց է։ Բան անում, տենց նավսեցի աճի էլի, ալկոհոլով, ֆասթֆուդով, որ էտեր կորվամեջ ավելի շատ կալորիա էր ուտում, քան այն 5 օրվա մեջ ինքը խնայել էր։ Ինք ս, Ա, ու ինքս քաշեր հավաքում։ Ա հետո հասկացա որ այդ վիկենդ երկու օրս, ավան 5 օրվա հերանից մինչև 5 օրը։ Ավելի լավ կլիներ են 5 օրը։ հինգորը... Ավելի լավ 5 օրը, հա, սովորական, սովորական վիկենդ intense benching things challenge դիլա դար ոնց ասել։ Այո, compulsive։ Հայրեն ենց չունենք անկառավարելի ուտելու նոպա, 3 բարը բինջը թարkmանվում հայրեն, հինգ փորձել ենք թարkmանել։ Մինչ դիտքը այո հենց այդ բինջ բարը շատ սիրում եմ ամերիկացիներին որ հենց մի հատ խնդիր կամ հենց մի հատ իրավիճակը լի լինեմ դրա հետ կապված բարը հորինում են Մենք ի՞նչ բարեր ունենք, շատ է իհարկե մեր բառապաշարը, լավն է, մեզ լեզուն, բայց ինչ ունենք, էդ մնացել է, եւ տես նոր բաներին, օրինակ էդ binge բառը օկտագորցում են նայ օրինակ սերիալ նայելուն ամերիկացիները, այսինքն binge-անել սերիալը, binge reading, քարթալ գիրքը binge-անել, միջևերջ միջով չես քարթում չկարողանալ դա դաթարեցնել, նույնը eating-ին է վերաբերվում։ Էմոտ օրինակ 20 օրվա մասով է էդ binge eating-ի մոտ կար։ Ուս հասկամ ուզում ե հասկանա դա ի՞նչ է ահագին քարթացի հասկացա որ դա է։ Հետո անցավ, բայց էդ էդը նա դժվար աշխատանք է։ Ես 5 օր կարող եմ նորմալ ուտել, 6-րդ օրը նենց նենց 빈ջուն է։ 빈ջան է, որ չգիտեմ 6000 կալորիա կարող եմ։ ეგ դե հիմա մի հատ լսողների համար parzaban ենք։ Ես կարող եի 5 օր նորմալ ուտել։ Ենթադրություն, երբ որ ես չգիտեմ դուք ոնց եք querե, բայց ենթադրություն, եթե 6-րդ օրը 빈ջի կարել, այսինքն ի՞նչ էր նշանակ դեր 5 օրվա կերածը, ի՞նչ էր։ Այդ էտ 5 օրվա կերածը ես ինձ զրկում եմ እና ոմանք չէին ស្վում շատ դուր էր գալիս։ Այո։ Մեկ, շատ սուղ էր, կալորիաների առումով շատ քիչ էր, բազմազանության առումով եւ ամենակարևորը հաճելի չէր իմ համար։ Հաճելին հաճելի էր, բազմազան էր, բայց կալորիաների առումով կարաիչն է, օրինակ 1500 կալորիայով օրական, որ իմ համար ահագին քիչ չա։ Ու հանել, օրինակ իմ շատ սիրած տարբեր ուտելիքները, օրինակ պաստա, պիցսա ահ ինչ որ թխված կամ խաղցրու բաներ ահա ես հետո իհարկե որ ինչ սկսեցի դրանից զրկեմ օրեր նա որ չէի դիմում սկսում շատ ուտել նրանից ինչ որ չեմ կերը որ հակառակ էֆեկտներ տալ հետո ես սկսեցի պրոստիմ ձեթաի մեջ քիչ-քիչ այդ ամenchը մցնեմ հագիս ցինական շոկոլատ ու դամարից ոչ մի խղճի բացի այսինքն շատ-շատեր քանի որ այս խնդրով շատ-շատերն են դրա համար դրա համար ուզեցա որ հենց դուք ձեր porc'ով նայե ասեք որ այն ժամանակ երբ որ դուք ունենում եք այդպիսի porc'ումներ նշանակում է որ ինչքան էլ ձեզ ասել են որ այս սննդակարգը առողջ է այս սննդակարգը բալանսավորված է ուրեմն դա առողջ չու բալանսավորված չի մեկ երկրորդը շատ կարևոր մի առողջ սննդի հետ կապված եզրույթ այսպես ասած ունեմ, որ սննդակարգը պիտի լինի սպիտակուցներով, ացխաջրերով, բջանյութով, ճարպերով, բազմազանությամբ հարուստ, բայց երբ որ մենակ այսքանն է լինում, ինքը դետայ է, եթե չկա հաճելի mass-ը, այս սննդակարգը պիտի լինի մեր համար շատ հաճելի։ Դրա համար եթե դուք չեք կարողանում ուտել ու շատ նորմալավոր չեք կարողան հավի կրծքամիսը կուլտալ ու ձեր համար էդի հաճելի չի։ Ինքը առողջճի ձեր համար եւ քանի որ ստեղը Endorphin-ներ չարտադրածին սննդ ընդունմի սննդ ընդունниц հետո մենք պիտի հաճիկ ստանանք սննդից եւ դա էվոլյուցիոն այդպես է եւ այդպես էլ պիտի մնա։ Մերքի զգացողություն պետք չի ունենալ, որ դուք սննդից հաճիկ եք ստանում։ Եվ 11 այս այսնուն իմ խնդիրը այնա, որ ես գուրման եմ, ես սիրում եմ համով ուտել, ու դա խնդիր չի, դա նորմալ է։ Սա assessment-ն է։ Այո, դա նորմալ է եւ մենք պիտի հասկանանք, ոնց այդ ոնց որ դուք ասացիք, ես էտ սկսեցի ներառել այո ու ժամանակի ընթացքում դուք արդեն գտնում եք սուտելիկներ, որը համ առողջ ճարարա օքեա, հավը շատ համով, օրինակ ես կրծխամիս հավի դժվար եմ ուտում, բայց շատ սիրում եմ, օրինակ կրծխամիսը երբ որ այնպես մարածրած է, սմետանով ու պոպոկով։ ըհը մի քիչ կարող ավելի կալորիականական սովորական խաշած կրսկամեսը, բայց այս նույն կրսկամեսը շատ ավելի համով է, կարող է։ Շատ համով է, այս ամենով կարամ այդ ուտեմ։ Ամեն համը շափաթը երևի 7 7 լանչից 4 լանչին, որպես սպիտակուց այդ են ուտում ու շատ բավարարված են դրանով։ Հենց հրա մասին է, շատ ավելի լավ է այդ մի սմետանը դնել այդ գազարի դրա կամ հավի կրսկամեսի կա, եւ ստանալ հաճելի մի բան, քան պրոստը այն չհաճելին ուտել, որը միօր վերջանալու է, որտեղ չի սիրում։ Բանը կարող լրիվ հանել եմ իրականում ուտելիքն, օրինակ, չգիտեմ, փակետով սոուսներ, գազավորված խմիչքներ, վաֆլիներ, պեչեներ, այտենց բաները, օրինակ, լրիվի մոտ հանել ծա ու դրանց կարիքը չեմ ես գում, ես այդ օրինակ այդ խաղցները կարող մի հատ լավ կտոշակալատ ուտեմ կամ մի քուտեմ դրանով լրացնեմ բայց այդ Նայ վերեք ժամանակա հատված, ասենք ինչքան երկար ժամանակա դա զեզանից հաղճվել։ Եվ երկու տարի դրա որ աշխատել։ Որովհետեւ շատ հաճախ կարող է այդ նույն մերքից գացողությունը, որ դուք ասում եք, այ իմոջ չստացվեց, մարտովար 7 օրը փորձում անել, էքսպերիմենտներ չի անում, չի, չի հասկանում ի՞նչն է, ի՞նչն է իրան դուր գալիս, ի՞նչն է իրան։ Տեսեք, ինչքան էքսպերիմենտների մասին խոսեցի եք։ Շատ, ես համ երկու տարուց ալ տարբեր բաներ փորձել եմ աշխատել ամեն որա, որ հասել եմ նրան, որ իմ դա կարելի է գտնել որ ամից օգնումա սպորտով զբաղվում, համ քաշս սպանում, ամեն դրամատուրգիան անկումներ ունենա օտելիքի պատճառով։ Այո։ Եվ եստեղ ամենակարևորը այս երկարաժամկետը։ Բայց մեծ չէ որ տենցա, կարող շափհատվամեծ երկու ու տենց չփայեմ։ Օրինակ ինչ որ ալիթռնի գնամ ալկոհոլ օգտագործեմ քիչ քանակով կամ ինչ որ ծանր յոգուրտ ուտելքն է ու խխճի խաչ ունենա։ Ամենակարևորը, եստեղ մի պացիենտ ունեի մտել էր իմ որ որ հատվածներ test stories-ի ինչ որ մի բան եւ סתם շատ נגվել הר נրանից որ շատ סירוուն են այդ ինչքան լավն են իմոցը չի ստացվում եւ այլն եւ երբ որ ինքը այդ արտայտությունը ինձ մոտ արեց ես իմ բլոգում հիմա մի քիչ փոխել եմ ճիշտ է շատ եմ বানան ու որ գույները կարեւոր են եկեք բազմազանացնենք եկեք եսի փորձեք սրան հետ եսի սրան հետ դրեք որ բազմազանանա բայց 1-1 նաեւ դնում եմ այն ժամերին որ ժամերը որ ունեք ժամը 10-ին ընթրիկ եմ անում ժողովուրդ միա տեսեք սա Խորը նորմալ է որ դու կարող ես entrik-ը դܒացող այսօր օրինակ ժամը 7-ին ունենց տաս្វի որ ժամը 10-ին entrik-ը տանես։ Դա չի նշանակում որ դի մեղքի զգացողություն ունենաս։ Մեկ-մեկ օքեյ է, բայց դա չի դառնա habit, էլի։ Հա, իհարկե։ Մի հատ կարակտեր տարբերակը որ ես սոված մնացի որովհետև դեհիրիկուն պիտի չուտեմ, ես սոված մնացի ամբողջ գիշեր չկարողացա նորմալ քնեմ կամ ամբողջ հաջորդ օրը մտածեցի սննդի մասին, ես ավելի վատ ազդեցություն ա ունենում քան այդ entrik-ի տեղափոխությունը։ Հ բայց բայց ինձ թվում է այդ այդ ասելուց օրինակ դրա համար շատ հաճախ ուզում են որ դուք ասեք որ ձեր մոտ 1 մեկ մեկ լինում է որ գտնելուց այդ ու այդ շատ նորմալ է իհարկե լինում է բոլորի մոտ լինում է ու շատ նորմալ է դրա վրա դες պետք չի շատ ֆիքսել այն 80 20-ն այն մոտ 80% Ми քիչ հանգստությունա տալիս է այդ այդ հարաբերությունը իրականում։ Ես 80-20-ը շատ եմ, երբ որ ասեմ օնակ խնջիկային, ո՞նց ասենք։ Ոස්մեմ եկեք ար։ Եկեք ամեն ինչը լ առնենք խնջիկի մեջ, բայց դա չլինի, որ քաղցր գազավորված ըմպելիքների 80%-ը կազմեն, այլ իրենք կարող են լինեն։ Հա։ Բայց որոշակի փոխհարաբերությամբ։ Նայեք, որ որ ի՞մոթ շգիտեմ amplification-ն եկեք, որ amplification-ն եմ հասած տարիների ընթացքում տարբեր փորձերով, որ արդեն զգում եմ ինչ եմ ուզում, օրինակ որքա կարող ունեմ շատ ուտեմ, որտեղ այդ օրը երկարան բազուկ կամ նայこう օրինակ គիրակի օրերը ի մոտ երկար վազքի օրնա, որը կարող առնի 15-ից մինչև 30 կիլոմետր։ ըհը դրա առաջ օրը Ես ավել շատ եմ ուտում ացխաճուր ու հաջորդ առավոտն է որ արթնամ, կարող օրինակ ավսյան կաուտը, բանանով ու մեղրով։ Մենակ ացխաճուր որ երկար պահի, ու ինքը այդ առավոտը մենակ զաֆսթրեկը կարա լինի, չգիտեմ 700-800 կալորիա կամ ոչ ավելի քան 1000 է քաշնի, նայած ինչքան շուտ է սկսում, որտեղ 18 շատ շուտ չես կաուտես, որտեղ հետո ցանր ստամոքսով դժվարավ ասել։ ու ու արդեն ու արդեն ըստ կող պահելա ձեվի դու կարողանում ես ադապտացնես քո սնունդը օրինակ եթե դու քիրակյուրը երկարવાસ քես ունենալու շափատուրի ու դու ալկոհոլ չես օգտար բորցի որով տանջվելու ես այո բայց օրինակ ուրփատորը կարաս չգիտեմ կոկտեյլը խմես որով տ շափատորը դու կարող ես հանգստի օր ուտես ռիտուալներ ես քո համար ստանում որը շատ հեշտ է որովհետև զգում ես քո մարմինը ամենակարևորը ստեղ սա է հա բայց իրական է այդ տարիները աշխատանքը Ենթադրի նույնը աշխատանքը։ Եվ ովքեր խոսում են, կա այդ երկու տարբերակ, որ շատ և, ես առանձնացնում եմ, շատ հաճախ կարող է չառանձնացվի դա՝ ինտուիտիվ սننդ ընդունում եւ մայண்ட்ֆուլ սننդ ընդունում։ Ես միշտ սիրում եմ ասել, որ ինտուիտիվը ես շատ չեմ սիրում եւ մայண்ட்ֆուլն եմ ավելի շատ սիրում ու բացատրում տարբերակները դրանց։ Շատ հաճախ խոսվում ինտուիտիվի մասին, բայց այն մարդիկ, ովքեր որ լավ չեն հետևում իրancs մարմնի ազդակներին իսկ շատ հաճախ ավելորտ քաշ քաշի խնդիր ունեցող ու մարդիկ շատ դժվար են եւ ցածր քաշի դեպքում էլ է այդպես շատ բարդ են լսում դժվարություն ունեն լսելու armni ազդակները եւ այդ աշխատանքը երկար է եւստեղ շատ արդարացիա երբ որ ասում են իմ օրգանիզմի ինքս մենակ սայա հուշում Հա կարող է եւ այտեղ ինտուիցիան չի կարող աշխատել եւ մենք գտնում ենք mindful-ով եւ այդ տարբերությունը միշտ ցածատրում եմ որ mindfully մեջ <li>գիտելիք էլ կա Գիտելիկ գումարած ինտուիցիանն է մայንድֆուլը, գիտակցված զննդ ընդունումն ហើយ ես գիտակցածի մեջ իմ մարմինը ինչ ուզեցից բացի, ինչա իրան պետքն է սկզբից գիտելիկի առումով, եւ մենք գիտելիկով դնում ենք եւ սկսում ենք հետեւել մեր օրգանիզմին, այսինքն գիտելիկով ես հասկանում եմ, որ սպիտակուցներ, ես հասկանում եմ, որ միրգ բանջարեղեն, ես հասկանում եմ ածխաջրեր, եւ հետո ես մայንድֆուլով իմ օրգանիզմին ինձ ինչա ինձից ինչա պահանջում։ Մայንድֆուլի ամենաառաջին աստիճանը envorsens առանց դրա ուրիշ ոչ մի բան չենք կարaimanանք մենք ացխաջուր էինք ուզում թե սպիտակուց թե սպահին մենակ, մենակ, մենակ մրկեր պիտի լինի ես իբշե ուզում եմ ուտել թե չեմ ուզում սոված եմ այսինքն այդ քաղցը թե ես հագեցա առաջին աստիճանը դա է դրանից ենք սկսում երբոր դրանից ենք սկսում հետո արդեն գիտելիկով դասավորում ենք հետո սովորում ենք արդեն այն հատվածը որ հիմա իմ օրգանիզմը ացխաջրի կարիք ունի ես գնամ տուն խաշեմ իմ մակարոնը, պաստա սարքեմ նստեմ, որովհետև այսօր ամբողջ օր ունեմ քան էներգիայեմ ծախսել, որ ես այդ էներգիայի կարիքը շատ ունեմ։ Եվ հաջորդ օրը ես այդ մրգերի կարիքը, ոնց որ օրգանիզմում ջրազերկված լինի, հեղուկի կարիքեմ զգում, և սենց գնում եմ այսրը հետևից, բայց ça երկար աշխատանքա չեմ կարող ասել, որ այ հիմա դուք սկսեք լսել ձեր մարմնի ազդակների եւ, ց, ենք, ենք, և ց, Ես շատ հաճախ նաև մեր լսողները ասան այտենց ես անեմ ամբողջ օրը շոկոլադ կուզեմ այո ճիշտ եք ասում։ Եվ մենք այս քայլը արքայենք սովորում եւ հենց դրա վրա է մեր անկաշադրությունը կենտրոնացնում, ասես ասած։ Այդ շատ կարեւոր է որ այդ գալիս ասա այդ կետին մի քիչ ավելի հեշտանում ամեն ինչը, հələ։ Ունենակ իմ իմ փորձից պատրաստ կարողա ինչ-որ մեկին դա ոկնի, կարողա չոկնի։ Ես ոնց սկսեցի սոնդա կարգս լավացնեմ ու հիմա ռիտուալ ստեղծեցի։ Օրինակ, մեր տանը ինչ ինչ է սարքացելներ, կինը սարքացներ, կամ ես սարքացնեմ, ես ելեմ շատ սիրում սարքեմ տարբեր բաներ սարքում։ Երեկ ան 8 օտելիք հավաքեի, ամանների մեջ դնում էի ու ինչ որ մի փոքր բանը ես էի սարքում, կարող ապմեդոր վառուկը կտրտեի, salat սարքեի, ամանների մեջ հավաքեի ու հետոս բերեի աշխատանքի։ ըհը տես մի քանի ամիս անցնելուց հետո որ ես պետք է իրիկունի ինչ որ թեթև ուտելիք սարքեմ, ավանդի մեջ դաստարան առաուտը վերցնեմ, հետո stanam աշխատանքի։ Լանչ բոքսի մասին է խոսքը։ Լանչ բոքսի մասին։ Ես տես կարողացա իմ սննդակարքը աշխատանքի վայրում մաքրել։ Ուհ։ Հետո որ ինչ որ մի փահիտ է լանչ բոքսերից հրաժարվեցի, գտա քաղակում タルբերտեղեր, որ նմանատիպ ուտելիք տալիս կարող են ցանկացած վայրում ընտրել են տարբերակը, որը որ մի միշտ ամ ہمارے ամենտեղ կարաս գտնես ալտերնատիվ, որը ահագին լավն է։ Ահա հաստատ։ Այս դեպիլ սովորում ենք։ Այո, միան նշանակ շատ ու այդ ռիտուալը ինքն շատ օգնես, որը որ դա դառնա սովորություն։ Ահա, որտեղ սովորությունները շատ դժվար են ներմուծվում։ Դրա համար է նայվ երկարաժամկետությունը։ Այսինքն աշխատանքի երկարաժամկետությունը ճարպակալման ժամանակ <mots> նաև նրա մասինա որ ավելի շատ ճարփնվազի, իսկ ճարփը ավելի դժվարանվազում, ավելի դանդաղ է իջնում, քան մենք պատկերացնում ենք ու քան թվերն են են որ ասում են մի ամսում 30 կգ և այլն։ Երկրորդը որտեվ սովորությունները դժվար են ձևավորվում, եթե սովորություն չձևավորեցինք կարճ ժամկետալինելում, հա՞, եւ այդ սովորության ձևավորման համար մեզ երկար ժամանակա պետք։ Այդ նույն բանը կրկնել։ Եվ այցերի քանակությունը մենակ դրա համար է, հա, ինչքան շատ այցեր, ënքան լավ քաշի նվազեցում, որով հետեւ այդ գալով ենք ֆիքսում, որ այդ նույն գործողությունը ես անընդհատանում եմ, ու այդ նույն գործողությունը երբ որ անում եմ, այդ դառնում է սովորություն, ես 1-ը այդ օրինակը վերեւում, ասում եմ դուք երբ էք հիշում, որ ձեր մաման ասում էր ատամներդ մաքրի։ Ես մոտավորապես 3 տարեկանից հիշում եմ, որ այդ գործընթացը մենք անում էինք, եւ ասում եմ հիշում ես միչեւ որ տարիք ու ես հիշում եմ մինչեւ 10 տարեկան ինձ ասել են ասել են ու ցեն 7 տարի շարունակ որ հիմա ուղղակի դու, դրամասին, ենց, է, ու բերեսի, կարավոր, մոդ, ու, դու չես մտածում դրա մասին հա ինձ շատ կարևոր օրինակ վերեցի շատ կարևոր որ սորություններ կար տարիներով է ձևավորվում երև մոտ ու այսօր դու երկու երեք շաբաթում չես կարա իսկ այդ հետոլեկները որ ասում են եկեք մի անցում 10 կիլո կնուա այդ 21 օրն էլ է մի շատ մեծ մի փակ 21 օր էս ինչ արա չի ձևավորում հա այդ սովորությունները իրոք ի շատ սողություներ կար կար տարիներ ծերել։ Դրա համար օրինակ բոլոր այդ մանկական առհասարակ երեխաների խորհուրդները սենատակարքի հետ կապված, բոլորը հիմնականում կապված է սովորություն զեվավորելու հետ։ Ինսովոր ա, այսինքն այն ամեն ինչը ինչ որ մենք անում ենք, ենք երեխաների համար մենք սովորություններ Իվ, են զեվավորում։ Այսինքն այն խորութը որ աղը քչացնենք երեխայի սննդակարգում, շաքարը քչացնենք, ֆաստֆուդը քիչ լինի, ճարպոտ մթերքը քիչ լինի, բոլորը քիմքին սովորացնելու, սովորություն զեվավորելու համար է։ Այն երեխան, ով որ, որ շատ ավելի շատ է տեսնում այդ ամեն ինչը սննդակարգում, հավանականությունը շատ բարձր է, որ սովորությունները հենց այդպես էլ ձևավորվում են ըստեղ մի քիչ ուզում եմ այրիկների վախը, տագնապայնությունը նվազեցնել են առումով, որ պիտի զրո լինի, պիտի բացարձակ չլինի սնդակարգում, ես կամ այն մթերքները, պետքա ուղղակի շատ լավ մթերքներ լինեն, ավելի շատ չկենտրոնանալով նրա վրա թե ինչ Վատու լավ չեմ ուզում ասեմ, շատս էս տարբերակ եմ մտերկները, բայց այդպես էս բան կա հա որ այ երեխայ ցնդակը լրիվ դիլնի են ծնողը, որ ուզում ա լավացնի իր երեխայ ցնդակը, ինքն է մեզ դսելու։ Ու երբ որ մենք իրան ասենք, որ այլ ընդհանրապես պիտի շաքար չլնի, այն մի հատ ուճուրի կոնֆետիկի համար այդ մի շափաթվա ընդհացքում ինքը մեղքի զգացողություն ա ունենալու բայց հավատացնում եմ այդ չի փոխելու երեխայի սննային սովորությունները, եթե մեծամասնությունը այն սնունդնա, որ ուզում եք, որ ձեր երեխան ուտեր։ Այս սովորությունը ձևավորել, այսինքն՝ քիչ հաց օգտագործելը, տան, քիչ ճարպոտ սնունդ օգտագործելը, շատ միրգ բանջարեղեն օգտագործելը, դրանք սովորություններ են, որոնք որ ներմուծում ենք մեր երեխաների սննդակարգ։ Մենք ըտեղ այդ քիմքի, մեր համային ռեցեպտորները տեղ են այսպես ասած ձևավորում եւ ինչքան բազմազան ձևավորեցինք այնպես կձևավորվի երեխայի մոտ սովորություններ կդառնա որովհետեւ մենք երկար ժամանակ ունենք սովորություն նաև ներմուծելու համար։ Ահա։ Իսկ սպորտ ինչ դերը խաղումanak սպորտի mass-ով ինչ խորհուրդներ եք տալիս։ Իրականում սպորտն էլա նույն ձևով եւ այս վերջում այդ բան տարբերությունները հ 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 սպորտ ավելացնել Ա, առորյա եւ այն մարտիկ ովքեր զբաղվել են եւ տեսել են այդ հետազոտությունն հետ արել են եւ տեսել են այն մարտիկ ովքեր փոքր ժամանակ ստաբիլ սպորտ են ունեցել շատ հեշտ են մեծ տարիքում նորից սպորտի վերադառնում եւ այն մարտիկ ովքեր սպորտաձև երբևիցե չեն ունեցել շատ-շատ դժվար շատ քիչ հավանականա որ մեծ տարիքում կավելացնեն բնականաբար ֆիզիկական ակտիվություն շատ կարեւոր է ֆիզիկական ակտիվությունը չբերել կապել քաշին որովհետեւ ֆիզիկական ակտիվությունը մեզ պետք է շատ-շատ բաների համար եւ եթե դուք չունեք ավելորդ քաշ ձեզ շատ պետք է ֆիզիկական ակտիվություն եթե դուք ունեք ելի շատ պետք է բոլորին <coughs> շատ պետք է այդ քաշի հետ կապված չի մեկ երկրորդ մենք ֆիզիկական ակտիվություն անում ենք ավելորդ ավելացնում ենք ավելորդ քաշ կամ ճարպականոմ ունեցող մարդկանց առորյա Ոչ են պատճառով որ ավելի շատ կալորիայի դեֆիցիտ ստեղծենք։ Ավելի շատ են պատճառով որ մկան պահպանենք, դամկան ավելացնենք։ Դաժ ավելացնելու համար չի գոնե պահենք այն ինչքան կա։ Հա ու իրականում էլ սողնային ասենք տարիքի հետ։ Այո, 40-ից հետո այդ կանաց մոտ ավելի շուտ 30-ականից սկսած սկսում են մկանն ու սերսը։ Սկսում են բանանեն մարտիկ մկան կորցնեն նշանակ մեր մկանները գնալով սկսում են նվազել եւ եթե օրինակ կանած դեպքում շատ ակտիվ է գնում 35-40-ից հետո սկսվում է նվազել եւ եթե ոչ մի բան չի անում գինը 30-ից մինչեւ 50 տարեկան իր մկանների ուղի 50%-ը նվազում է հա մի քիչ ավելի հա դանդաղ է այդ process-ը գնում մի քիչ ավելի մեծ տարիքից սկսած եթե դիետայի անում այս process-ը կրկնակի երրակի ավելանում հա եւ բերում է նրան որ մենք արդեն այդ տարիքում ունենում ենք ոսկրա մկանային համակարգի կերի է տարբեր խնդիրներ սկսած գրիժաներից, վերջածած ոսկրային հոդային պրոցեսներից, ոստեոպարոզի բարձր ռիսկից եւ այլն եւ այլն, որը որ արդեն այդ տարիքում բարձրա։ Դա մի հատ վախենալու ստատիստիկա կար, հիմա կարող է թվերս խալ ասեմ, բայց 70-ից հետո օրինակ այն մարտիկ օրը ընկնում են ոթ կամ թևեն ջարդում ու քիչ մկանային mass-ով են։ Ի՞նչ պահում եք։ Կես կես տարվա մեջ այդ մարտիկը մահանում են։ Ես ու չեմ հստակ ASCII ինչքան ժամանակ հատված եւ ոչ, բայց վերականգնելը բդակալված շատ շատ դժվար է, որովհետեւ միամից երկու ամիս պարկեցի դու 65-ից 70-ից հետո վերականգնվելը համարի անհնար է։ ըհը բայց այստես վախենալու բաներ մի ասեք հուսով եմ դեզ մեծ տարիքով արդեն լսում լսում եք կամ ոտք կոտրած գոնե թեվեց է տարիքով արդեն Չէ, դե բայց կարևոր էլ է այդ ֆիզիկական արտիվությունն ու մականային masse-ն։ Միա նշանակ, եւ շատ եմ ուզում հենց կենտրոնացնենք ուշադրությունը ոչ թե քաշի վրա։ Չէ, քաշի մասով։ Այլ առհասարակ առողջության, որովհետեւ առաջինը սիրտանթային համակարգ, երկրորդը որի իմ համար ամենակարևորներից մեկն է Երևի ամենակարևորից ները մեկը, չի, ամենակարևորն է, է, մեկ, չէ, ամեն է նա, դա դեմենցիայի ցերնական ցուլամտության հավանականությունը ռիսկը մի քիչ նվազեցնելը, որովհետեւ ֆիզիկական ակտիվությունը դա ապահովում է, այսինքն մենք հիմա ֆիզիկական ակտիվություն բավարար քանակությամբ ունենալով նվազեցնում ենք ցերնական ցուլամտության ռիսկը, որը որ տարեց տարի ավելի է յերիտասարդանում տարեց տարի ավելի է տարածվում։ Հա։ Բոլոր 4 այդ հիմնական հիվանդությունները՝ սրտանոթայինը, դիաբետը, դիմենսիան ու բանը, ուռուցքները։ Որոշքները բոլորի վրա սպորտով զբաղվելը դրա նշանակ դրական լավ ռիսկի նվազեցման, ավելի հա։ Այս վերջերս ես ունեմ YouTube-ում վիդեո դա սա Չգնամ ասեմ քեզ, որտեղ այդ paper-ը ես չկարդացի, բայց վիդեոյի մեջ էր ասվում, որ կարողա դուք հաստատեք կամ ինքե կարդացած լինեք, որ անգամ բարձր մական այն mass-աունացող մարտիկ քախսկեղից ավելի հարագին վերականգնում չի չեմ չեմ կարող ասել որ կարթացել եմ հա այդ հետազոտությունը եթե դեմ որ ասում եմ դրա հետեւի հետազոտությունը կարթացացնում ունեմ բայց չեմ կարթացել զուտ վիդեոյի մեջ լսեցի ասի այտեն շատ լավ էր հնչում իրականությունը կուզեի որ այդպես լինի հա իհարկե տարբեր խաղացերներ տարբեր պատճառների եւ մնացած ամեն ինչ բնականաբար այդ հաշվի առնելով բայց միանշանակ եթե հաշվի առնենք ընդհանուր հյուսվածացությունը ուռուցքային հիվանդություններից քաղցկեղային հիվանդություններից հետո քիմիոթերապիայի ճառագայթային բուժման հյուսումը օրգանիզմի այն մարտիկովքեր բավարար լավ سنնդակ արքեն ունենում ունեցել մկանային mass-ային ունեցել ավելի քիչ է որը ստվորով հետ է վերականգնումն էլ վերապրել խացկեղը մենակ հաղթահարել չի դրանից հետո վերականգնումը բավականին երկար process-ս է եւ այդ վերականգնման շրջանի վրա շատ ազդեցություն կարող է ունենալ այո հա ոնց որ լոգիկա լոգիկայով եթե սենց գնանք այդպես է հա նույնը այն մարդը որ սպորտը սպորտը իր առորիայում հաճախ է երկարա միշտ է, այսպես ասած, հա։ զիրտ անոթային խնդիրները ավելի լավ ընդཐացկով են գնում, որովհետեւ անոթները արդեն մարզված են, անոթները ավելի լավ վիճակում են գտնվում։ Ահա ու պարապմունքը տեսակ կա, որը շատ լավ է ազդում, այդ բանն է, zone 2 training-ն, երկորդ zone-ում training-ն, որը մինչև դրանաստեն խոսակցական արագություն որ վազելուս կամ հետո կարողանում եք խոսել կարող խոսես, ու այդ պարապկուկների մեջ մասը դալնել պետք է դարնել, պետ, ա, պետք է հաճելնի ու դա օգտվում է սրտի ավելի առողջ առողջնելու նվում սիրտը ոչ թե հաստանում, այլ ունի շատ ծարծի ինտենսիվ բարապոնքների ժանակ սիրտը կարա հաստանում։ Անոդներն են ուժանում, անոդների ա, այո։ Սիրտը վեցանում է, ինքը անոդները ամրանում են ու օրինակ ասեմ վերջի վեց ամսվա մեջ օրինակ իմ քնի քնելու իմ միջին пульսը Ես քնած ժամակ իմմիջին պուլսը 62 էր։ 6 ամիս ինտենսիվ զոներ գո անելու ընթացքում հիմա իմմիջինը իջել է 57-ի։ Ահա, ոնց որ ճիշտս դարrela ավելի էֆեկտիվ։ Օլիքի չաթանջում։ Հա, հա, ու նո այդ տրիատլոնով զբաղողների, լողորտների եւ հազորտների հեցանավորտների մոտ բոլորի մոտը ինչ ետո, սկսում... եվ, որ ժամանակ հետո սկսվում է։ Ես որտեղ կարդիո մարզումները շատ եք անում եւ եվ... սիր, սիրտը սկսում ավելի էֆեկտիվ աշխատել։ Ահա միանշանակ ֆիզիկական ակտիվությունը շատ կարեւոր տեղ զբաղասնում եւ ֆիզիկական ակտիվություն այսինք ունենալ, այսինքն ունենալ հիպոդինամիան հավասարա հիպոդինամիա հիպոդինամիա է կոչվում, հա, այտենց ոնց որ հիպոքիչ դինամիա շարժում։ Հա։ Հիպոդինամիան հավասարազոր է առողջական տեսանկյունից ծխող լինելուն։ Հա։ Այդքան վնասում առողջությունը, առողջությանը քիչ շարժուն լինելը Ինչքան որ ծխոխ լինելը։ Իսկ skinifet գարա հայերը ոնց է թարխվում։ Բան, այդ term-ը սկսել են սվերցել շատ օկտագորցեն արտասան, երբ որ մարդը տեսքից նի հարա, բայց ճարպակալում ունի։ Երևի ավելի շատ հանդիպում է մեծահասակների մոտ, շատ yoyo արած մարդկանց մոտ։ Կանանց մոտ ցնդաբերությունից, կերակրումներից հետո, որովհետև մեր բոլոր հորմոնները ազդում են, մեր մկանները քչացնում են, ճարպը շատացնում են, բնությունը տենցա ոնց որ մեզ նախատեսել, եւ այդ պրոցեսների հրամիշտ ազդեցությունն է, ու մկանը պետք է քչանա հղյության ժամանակ կնոջ մոտ։ Պիտի փապկեն քչանան մկանները։ Իսկ ինչի՞ է այտենս օրինակ հենց թեկուզ ворովայնը մեծանալու համար ворովայնի առաջի պատի մկանները պիտի փճուրանան։ Հա։ Օրինակ, հա, կամ դա հասս տարբեր process-ների համար եւ բնականաբար ճարը, այդ ոնցեր այդ հորմոններն էլ հենց ճարբ կուտակող հորմոններ են։ Աստեղ կարող է օրինակ գինը, ծնդաբերությունից առաջ, առհասարակ հղիությունից առաջ ունենալ պայմանական անկապ թիվ եմ ասում 65 կիլոգրամ ծնդաբերունից եւ կերակրումից հետո լինել 65 կիլոգրամ սա ոչ կան իրավ vraie չլինի որովհետեւ մկանային զանգվածը կորցրել ճարպը կուտակվել է հա լիքը տարբեր process-ներ են տեղյունացել որը նույն մարմնակառուցվածքը չի հա մեծահասակների մոտ ինչու որովհետեւ մկանները գնալով քչանում են բնականաբար ճարպը լսվում է եւ այստեղ էս մարտը կարող անգամ քաշի փոփոխություն չունենա, բայց իր 30 տարեկանի համեմատ 60 տարեկանում ինքը 10 կիլոգրամ ավելի քիչ մկան ունի եւ 10 կիլոգրամ ավելի շատ ճարպ ունի։ Այս տարբերակը կարա լինի շատ քիչ մարզումներ արած, շատ շատ նիհարած մարդիկ, որ անթադ նիհարել են, մկան ճարպիչնումը, ճարպ ավելանումը, մկան ճարպիչնումը, ճարպ հետահավաքվում, որովհետեւ երբ որ մարդը դիետան <th>նում է, ֆիզիկական ակտիվությունն էլ հետնա <th>նում։ Հա։ Չգիտեմ, ձեր շրջապատում երբևիցե դուք տեսել եք մարդ, որ քաշ հավաքես պարապելով։ Ну, եթե չի գնացել էլի քաշ հավաքելու պարապելով մկանային զարգացայով, արհասարակ, երբ որ դիետան կոճվածը <th>նում ենք, եթե չենք զբաղվում, չենք զբաղվում այս սպորտով, եւ քաշը հավաքվում է մենակ ճարպի հաշվին, առավելապես ճարպի հաշվին, եւ ստացվեց որ 10 կիլոգրամնի հարեցիր 5 կիլոգրամ մկան, 5 կիլոգրամ ճարպ, հետ հավաքեցիր 10 մենակ մկան։ Հա, մենակ ճարպ։ Լավ գներ մենակ մկան հավաքել։ Եվստեղ այդ ձեր ասած տարբերակը կարա լինի։ Հմ։ Ու բանը, ես վերջերս մտ դիրքի կարթոն դրա մեջ չէր պատմում նոր ամասին, որ օրինակ նոր հիվանդություններից է նա, որ 80-ականներից սկսած էին հայտնաբերվում մարտից գալիս այն լյարդի ցիրոզով ու կյանքում ալկոհոլ չեն օգտագործը։ Լյարդի ճարպային հեպատոզի մասիննա։ Որըտեղ բաց զարա, որ ճարպակալման պատճառով մարտից ցիրոզ են ցիրոզի aggravացվում։ 10% դեպքերում տիրոզի 10% դեպքերը կարող են լինել ճարպակալումից։ Ահա մարտ քալկոլ չի օգտագործ սախքյանքում, բայց ճարպակալումի պատճառով ցիրոզո ունենում։ Մմ դրանով էլ հենց վտանգավոր է ոչ অ্যালկոհոլային ճարպային հեպատոզը, որը հիմա վերանվանել են մետաբոլիկ են անվանում ինչ դուրա գալիս էt անվանումը ավելի քան ոչ ալկոհոլային, որովհետև այս ժամանակ շատ զարմանալի էր որտեվ միայն ալկոհոլային այդ պատկերը դնեն դրաမှာ անունը հենց դրել են ոչ ալկոհոլային։ 80-ականների վերջին եթե չեմ սխալվում ժամանակ բժիքները սկսեցին հայտնել որտեվ անհասկանալի էր ոնց են այդ մարտից ցերոս բորնը նոր երևույթ է ինքը։ ըհը իրական էս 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 մակարդակի ճարպակալումներին էլ մարդկության պատմության մեջ նոր երևույթ է էլի։ բնականաբար արդեն սկսած ար հասարակ մեր ապրել կերպ ազդումա դրա վրա, բայց մենակ ոնց որ էt ապրելակերպը պիտի համապատասխանի այդ ց... այդտեղից մի հատ հարց ա գալի, եթե ճարպակալում է ինքը Իրանով կարելի ասել այսքան mass-ական նոր երևույթա, որտեղ երկրորդ համաշխարհից առաջվան ինչ-որ նկարներ տեսի ձոները որտեղ ենք, չաղ մարտիկ այդ կադրը, չաղ չասեմ, ավերքաշով մարտիկ կադրերում կարելի ասել չկա։ Դե բնականաբար 80%-ային հարաբերությունը գնալով ավելանում է։ Արդյոք ի՞նչ դեպքում չկա ճիշտ ասել, որ օրինակ գենետիկ ճարպակալում է իրամոտ, օրինակ մարդիկ ասում են գենետիկ օրենայով։ Որովհետև մեկ 2% բան գենետիկ նախատրամադրվածությունը մեծ դեր ա խաղում, ոնց որ օրինակ շաքարը դիաբետի ժամանակ, երբ որ եթե ծնողներդ ունեն, ապարտաձի չի որ դու ունենաս։ Ապարտաձի չդուք ունենաս, բայց ռիսկը բարձր է։ Հա։ Հա։ Նույնը ճարպակալումն է, ռիսկը շատ բարձրանում է։ Բայց ինչ-որ կոնկրետ, չգիտեմ, ֆիզիոլոգիական պատճառներ կա, գեներ կա, որը եթե դու ունես, դու հակում ունես ճանանալու։ Հա։ Օրինակ, տեսեք, sense գեներ կան հետաքրքիր բաներ էին, գեներ են դուրս բերել, որոնք որ պատասխանatu են թե դու ինչքան սնندով կը կշտանաս եւ մարդիկ կան ովքեր որ մի փոքր ավելի շատ սնندով են կշտանում գենով պայմանավորված եւ դրանից ելնելով իրանք ամեն անգամ պայմանական 100 գրամ ավելի շատ են ուտում ա, որը վերում է շապwidehatական 700 գրամ ավելի որը վերում է ամսեկան այսքան կալորիայով, որի հավանականությունը մեծ ասում էս աս փոքրիկ-փոքրիկ բաներով, եթե մենք չենք խոսում ինչ-որ խնդիրների մասին, այլ Ձեր նկարագրած բինջի մասին կամ օրինակ ստրեսային տարբեր բաների, տարբեր ուրիշ պատճառների մասին, ցանկ եներ նկարագրված կան։ Կա դե ընդօրինակ, որը որ լեզվի պտկիկների պատասխանատուն է, եւ օրինակ մի մարթումոտ կարա խացրի պտկիկները ավելի քիչ լինեն եւ զգայնությունը խացրի դեկա ավելի քիչ։ Այս մարթումոտ, եթե խացրի պտկիկները ավելի քիչ են, ինքը շատ է ուզելու ուտել, որ նույն էֆեկտ ունենա, ինչ որ դուք այսքան փուճուրիկով։ Կամ կամօրինակ այն մարդը որ շատ ունի այս բտկիկներից չի կարողանում շատ քաղցր ուտել, իր համար շատ արագ տհաճա դառնում քաղցրը։ Մի փոքրիկ կերավ կշտացավ։ Հա։ Ինքեն մարդու մոտ որ չկա, ինքը պիտի շատ ուտի, որ այդ նույն զգայ զգա զգզ բանը հաճույքի զգայություն զգալը զգա։ Ապրի։ Ապրի։ Հա։ Այսպիսի փուճուրիկ հա գեներ դուրս բերվել են։ Անգամ գենեին դուրսբերե, որը որ պատասխանատու էր շատ hard կանացի որովայնին։ Ներոշը որ շատ շատ լոսկի որովայնն է լինում նախանձելի։ Հա, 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 շատ նախանձելի։ Այն տարբերակում, երբ որ սովորական նորմալ կանացի вориով այն ու մի փոքր կորություն կա այդ ճարպի, ոնց որ արկայությունն է, որը որ նորմալ է։ Հա, նորմալ է, հենց այդ մարդիկ մտածում են, որ հենց օրենք մի փոքր փորիկ ունես, այդ լավ չի։ Հա։ Լրիվ օքեյ է, ժորտս։ Հա, հակառակը, այն էր բացառություն, որ ինչ-որ մի հատ գեն կա, որտեն շատ պլուսկի կարա բերի։ Հա։ Իսկ մետոբալիզմ, մետո մետաբոլիզմ ոնց է նայ։ Հա, նյութափոխանակություն։ Նյութափոխանակությունը նաև կոնկ շատ անգամ կը լսես ինչ որ էլի տարբեր տես մասնագետների կամ բլոգերների կողմից կերես ուտելիկը մետաբոլիզմը տրեստարտ տնի։ Նյութափոխանակություն։ Պարսկված, այդպես էլ ինչա որ մարդիկ դից են համառությունը։ Անկարծիք, որ այն նյութափոխանակությունը, միゃ սենց մեմ կա, սենց շատ խառը մեծ է, լիքը մեխանիզմներ են գնում հասма э այս նյութափոխանակությունը ձեր կարծիքով ինչ կարող անի օրինակ կանաչ çայը այստեղ հա ոնց որ իրականում շատ բարդ process է նյութափոխանակությունը մեր օրգանիզմում եւ ոչ մի տեսակի մթերք չի կարող իրան արագացնել պակասացնել բայց ոնց որ մեր օրգանիզմի նյութափոխանակությունը որ պատկերացնենք մենք λεքսիկոնով ասած են որ 칼որիաների քանակությունը որը որ ծախսում է այդ 칼որիաների քանակության ծախսի մեծ մասը մեր օրգանների աշխատանքի համար է։ Այո։ Նա կոչվում է բազային նյութափոխանակություն։ Այդ եթե 2000 կիլոկալորիա որ օրինակը բերեմ, 2000 կիլոկալորիայի ինձ պետք է 2000 կիլոկալորիա, որի 1005-ը իմ օրգաններն են ծախսում։ Ես դրանում գործ չունեմ, իմ սիրտի իր համարա ծաղկում, ուղեղս իր համար հաղը։ Այո, էս կանգնես, նստես, էդ մեկը álnելու է։ Այո, էդ լինելույա։ Մյուս այն հատվածը, դա տարբեր բաների վրա ծաղկում, հիմնականում է ջերմատվությունից ա մի փուճուրիկ։ Էդ ո՞ր մարսողության վրա աշխաննա, էդ մայրկների մարսելու։ Դա բանի վրա յա, էդ մեր շարժումների բան տարբեր, հա, շատ շարժվեցիք, շարժվեցի էդի էդ մի 500-ի մեջ է մտնում։ Ահա։ Սովորաբար եթե դուք տրիաթլոն չեք վազում կամ վազքبانی սար չեք բարձրանում, սովորական մեր առօրյայում այդ 400-500 կիլոկալորիա ծախսում ենք առօրյայում։ Եվ այդ բազային նյութափոխանակությունը շատ կարևոր է որ պատկերացնենք մեր օրգանների աշխատանքն է։ Եթե մենք դրանից քիչ կալորիա ենք տալիս, մեր օրգանները վատ են աշխատում։ Մենք չենք ուզում այդքան տանգ։ Մենք ուզում ենք, べるենք, հասցնենք տանգ ənքան ինչքան պետք է կամ մի փոքրիկ դեֆիցիտ ունենք։ Եթե ավելորդ ճարպ կա, պահեստում կգա այդ ճարպը, որ այդ գործերը անի։ Այն մարդը, ով որ ավել քաշ ունի, այսինքն 130 կիլոգրամանոց մարդը ինձնից ավել նյութափոխանակություն ունի, որովհետև իր օրգանները ավելի մեծ են։ Մկանները ավելի շատ են, քան իմը։ Եվ բնականաբար իրա նյութափոխանակությունը ավելի շատ է։ Դա զարմանալու չի։ մկան, եվելի եվելի Եվ մարդ ով որ նվազեցնում է իր քաշը, նյութափոխանակությունը եւս նվազում է։ Հա, որովհետեւ էլի ճարբնելը անգամ ինչ որ բան նյութափողը շատ ավելի քիչ եվ, կան մկանը, բայց ինքն էլ որոշակի ազդեցություն է դա նյութափոխանակության վրա ունի։ Դա ունի, իհարկե, ունի։ ըհը դրա համար մեր հիմնական նյութապոխանակությունը կախված է այդ օրգանների աշխատանքից եւ տարբեր մթերքներ գլոբալ առումով կարող են լավ նպաստել եթե օրինակ մենք տալիս ենք այդ մթերքների միջոցով որպես ղորցարանին մեր այդ ամբողջ ղորցարանը որ աշխատում է ղորցարանին նյութեր Ոնց որ այդ ինչ նյութեր որ պետք է իրան աշխատանքի <sharp> համար, որ ինչ որ մի նյութ չենք տալիս, շատ ված աշխատում, օրինակ երկաթ ընդհանրապես չտվեցինք, գործարանը ինչ որ միտեղ շատ բառախլիթի անում է, ասած, լավ չի աշխատում։ Ինչ որ մի հատվածում, կամ օրինակ որ շատ կրճատեցինք կալորիաները, սկսում է կամած կամած այն բաները հաստիկները, եթե բանով, հա, գործարանով էլի գնանք անջատել, որը ես պահին շատ կարևոր չի անջատումը մկաններն ատվարում, անճատել, է վառում գնում է սկսում է գեղձերն անջատել ստամոքսային տրակտն է դանդաղացնում սրտի աշխատանքն է կենտրոնացնելով էներգիան ամենակարևորների վրա ուղեղ սիրտ ըհը ըհը էտել է դի եղավ նյութափոխանակության դանդաղեցում այսինքն եթե եդ դուք այս պահին գնում եք շատ սուղ շատ կալորիայի դեֆիցիտով սննդակարգով մի շաբաթից ձեր նյութափոխանակումի չգիտեմ 10 օրից ձեր նյութափոխանակությունը դառնալու այնքան իಷ್ಟքան դուք տվել եք Հա։ Որտեւ մեր օրգանիզմը սկսում է գնալ դանդաղացնելու օրինակով, հարմարվում է նոր կերաձի դրա համար, շատ քիչ կալորիա է ուտելը օգտակար չի մեր նյութափոխանակության համար։ Հա։ Ընգնում է կրիզիս ռեժիմնա մի անում։ Այո, կրիզիս ռեժիմնա մի անում, ամեն ինչ փորձում է ողել, ամեն ինչը փորձում է ճարպի վերացել, որտեւ միշտ այդպես օրինակով նկարագրում եմ իմ ռացիոններին, ասում եմ, երբ որ դուք երկար ժամանակ փող չունեք, Մի անգամից ձեր, ձեր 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 зерքը փող անցնում, չեք գնում սկսում բալկոն կառուցել։ Դանդաղ պահում եք։ ա, Պահեստավորում եք, որտեվ վախ կա, որ էլի չի լինելու։ Ել Չի լինի։ Հա, դրա համար մենք, երբ որ երկար չենք ուտում, չենք ուտում, չենք ուտում, հետո ուտում ենք ճարպը ավելի շատ ա վերած, որտեվ տանում պահեստավորում է, որտեվ ասում է հեսա էլի անցնելու այդ ռեժիմին, անցն ճուտի։ Հա։ Հա։ Ոճ հետ գնի մը կանա սարքում էတယ် մեր բալկոնչիկներ էլի որ կառոցի մը կանա բալկոններ դա նոր բան է կառոցում պիտի կառոցի հա հա հետա քկիր է հետա քկիր դա այնքան շատ կարավրա հասկան այսինքն է զրուցից ինձ թվում է հասկացանք որ այնտենս պարս խորտներ չկա ինչպես նիհարել հա ցավոք ինքը շատ ավելի ինդիվիդուալ է բարձա ճանապարհը որով որ դու պիտի գնաս ու գտնես քո տարբերակը ես կարող եմ միայն քեզ օգնել Ես պատրաստ եմ օգնել այն պացիենտերին այն մարդկանց, ովքեր որ այդ ուղով ուզում են գնան։ Հեշտ կարճ արագ տարբերակներ, այսինքն ոնց է ի կարեմ գծում business-is վրա, բայց չեմ գնում այդ ճանապարով։ Հիմա մարդիկ կան գնում են, չգիտեմ, երկու շափաթան 7-8 կիլոնի հարում են, բառնամ պրոստը ջրաձրվել է քղջերը հետո շատ ավելի բաթ հետեւ մ articles կար առնել։ Դրա համար այս թեման ես ցտում եմ ավելի զգուշապես ապել, որովհետեւ misinformation շատ է, ահա, սխալ ինֆորմացիան շատ է, մարդիկ դրա ավորա փորձում են փող աշխատեն բիզնես անեն։ Սրանց ցնուտ արտադրողները մաքսիմալ հա փորձում են այնպես արտադրյալ օտելիքը, որ այդ craving-ը, այն ցանկությունը օտելու ավելի շատ լինի, հատկապես չկնեն fast food-երը այդ պაკետը հյուրթելիկները, քաշ շավենիկները։ ըհը ու մյուս կոմից է գովածը, որ գիտես ինչ, այս համով այս կեր, այս արային արա ու մյուս կոմից է գիտեմ Instagram-յան սիրուն մարդիկ։ հա, նենց հետաքրի է այդ որ ասում եք շատ խոսենք դրա մասին, այդ շատ խոսենք նաև նրա մասին, այդ դանդաղության մի անգամ մի օրինակ պատմում է իմ ռացենտներից մեկի ը արդյունքների հետ կապված ու այդ հենց տարում, այդ դանդաղությունից որ առաջին տարում կորձրեց, 10, 10, 3 տարի աշխատում էինք արդեն առաջին տարում կորցրեց քաշի 10 13%-ը այդ կազմած 140-ից ոչ 126 կիլոգրամ։ Երկրորդ տարում 126-ից 8 կիլոգրամի չավ 119 կիլոգրամ 17 8 կիլոգրամ դարձավ։ Հա, ոչ թե 3 ամսում Yeah. 50 կիլոգրամ, ոչ թե միամսում 30 կիլոգրամ։ Նայev մենք այս դանդաղության mass-ին շատ պիտի խոսանք, որ այն նորմալ չլինի, որ այդ դանդաղությունը համար við որ ոչ մի բան այն մոտ, որովհետեւ երբ որ մարդ գայ ասում է, ես լիքը բան եմ անում, ու արդյունք չունեմ, ասում եմ, իսկ ինչքան արդյունք ճունես։ Հա։ yeah. Եվ նույն այն այնքան ասում է, դե ambortchomis 2 kg-em nihar asmem, entir artyunk unes, vor te chunes, vorov etev inkira 2 kg-a hamematuma engovaz ye, eto vor asumer vor ari imot yev menk miamsum 20 kg-k eni hareng, 10 kg-k niaren girya 2-se en nra mot vochmi ban a. Mhm. Miate harstam michev ta banina hasnel, eto oyinak nor biznesi zev a, bats chem haskamin khoktakar a te karavnasakarn et banere footboxere vor Եթե դու էդ օկտագորում ես, նո առաքման մասին ասեմ, դի էլ ես ասեմ, որ Հա, սա նիհարելու սանդի սանդի փաκέտ է, կամ դու դրան Շատ քիչ փոքր Պաշտօնագրվում ես։ Մարտիկ կանոն պետքա դա։ Շատ հաճախ զանգ្រացնում ա, որովհետեւ դու ամեն դեպքում երբ որ դու ես entrum քո سنունդը։ Միևնույն է, եթե քո uzats mtherknerits lini vonsor du amenor gnumes khotun Եվ ընտրությունն ես կատարում, կամ ցերեկը կամ մի նախորդ օր ընտրում ես հաջորդ օր ի՞նչ ես ուտելու։ Երբ որ դա քեզ ուղարկում են, այդ քոնտրությունը չի են, ու այդ շատ հոգեբանորեն մի երկու շափածից ցանծրացնում ա, ջղայնացնում ա, անկամ եթե այդ բոլորը քո սիրելի մտերկերով էր, քո ուսած մտերկներով էր։ Դեպքեր կան, որ շատ օգտակարալինում։ Մանավանդ այն դեպքերում, երբ որ դա վերցնում են ու դրան զուգահեռ փորձում են սովորություն ձևավորել։ Օրինակ, Օրինակ շատ բազմազան ուտել, որովհետև տանը հնարավոր չէր այդքան բազմազան պատրաստել, իսկստեղ արդեն պատրաստի բերեցին։ Օրինակ вороշակի ռեժիմով ուտել, որովհետև արդեն այդ ժամին կա քեզ մնացել է գնալ հասնել ու ուտել, թե չի մտածել, թե չի գնալ գտնել որտեղից, ինչ ոնց։ Ձերքիտակ ճղավ տարբեր ձևերով իրեն կարելի է լավ օգտագործել, բայց ոնց որ դա էլ էլի, նաև օգտագործողից ու ինչ նպատակով։ Հա, ասենք էլի անհատից է կախված որտեվ մարդիկ դեսեն որ ինի հարել են բայց այլի շատ արակ հետ են եկի նայեք եթե դուք Ձեր այս ամբողջ բաների ընթացքում էքսպերիմենտների ընթացքում մի ժամանակ էլ դա վերծրած լնեիք վստահաբար այդ մի 10 օրվա 20 օրվա ի քնեմ դաժե 7 օրվա ընթացքում ինչ որ մի հատ բաղադրատոմ ստեղից կարելի է վերծնել կու քաղեիք Ձեր համար որ այս դուրս եկավ է հետաքրքիր է Լավ է, բանարած, որտեվ այնտեղ լիկը մարտիկան լավ մտածում են ինչ անել, որ քիչ կալորիական ու շատ ծավալուն բաներ ստեղծելու, այդ կարանք վերցնենք մենք։ Բայց եթե այդ չի մտնելու հետո մեր առորյա, էլի կարճ ժամկետա դառնում։ Հա։ Մի հատ է հարց, իհեծեցի որոշ մետայ կողի ծաջացությունը, կնողի շամուս, նողի, չգիտեմ, ընտանիքի ինչքան կարևորա։ Ա- ուրեմն շարականման weight loss behavior թերապիա, կոչվում որով որ աշխատում ենք, կամ obesity behavior therapy, կարծես թե հոգեբանական ոչ թե թերապիա ասում ենք, այդ թերապիան է, որը որ վարկագիցը փոխում է այս բոլոր փուճուրիկ փոփոխությունները, որ ասում եմ, անում ենք սնտակարգում վարկագիցի փոփոխության մասին, նա եւ այդ պրոտոկոլի, որոնք որ որով որ մենք աշխատում ենք պրոտոկոլը, պუნქտերից 1-ը գտնել աճակիցներ եւ ճիշտ աճակցության ճիշտ աճակցող մարտիկ եւ այդ աճակցությունը sense չի դու որոշել ես դիետա պահել, այդ ի՞նչ է ստում։ Այդի մի կեր։ Այդ աճակցություն մի քիչ ուրիշ բանի մասին է։ Շատ բուլինգ է։ Հա, այդ ոնց է։ Հա, բայց շատ հաճը։ Շատ հաճը ոչ թե բուլինգ, այլ հենց տենց է պատկերացումը, որ տենց պիտի ներես հիշացնեմ։ Ոբայլ մարդով որ ուզում եيرا քաշով զբաղվի հավատացնում եմ։ Ձեզ ոչ մի վարքան չի մոռանու որ ինքը պետք է լինի հարեր։ Ինքը <ouri> չի մռաննում ինքը հակառակը դրանով շատ է ցանրաբեռնված եւ ուրիշ ձեւով դի գտնենք այդ աճակցությունը միասին սնունդ պատրաստելու մեջ ոնց որ նկարագրեցիք հա կարող եք տանը անել որ դուք ելեք պատրաստում ձեր կիննэлա պատրաստում միասին դուրս գալ խայլելու միասին ինչ որ բան անելու mass-ին կարա լինի այդ աճակցությունը լինի որ ես քեզ աճակցեմ միասին գնանք հասնենք սպորտзал Ես քես հավ ոնց որ ուրիշ ոնց որ տարբեր ձևերով կարելի է լինի եւ այդ կողագից է այդ նուրբ բանը պիտի հասկանա ոնց պիտի լինի մենք հաճախ ավելի ճիշտ ասենք այն վարքի խանգարումների հետ կապված ենք այդպես անում բայց մեր կլինիկայում էսպիսի ժամեր ունենք երբ այն ռացենտի հետ ուն որ հետ աշխատում ենք կանչում ենք իր ընտանիքի անդամներին հոգեբանը դիետոլոգը, ընտանիքի անդամները եւ մեր պացիենտը եւ մենք համանրամասն շատ դետալնե նկարագրում ենք խնդիրը, որ այդ կապրիս չի, որ այդ խնդիր է, խնդիրը ինչ ձևով արտահայտվում, ո՞նց է լինում հոգեբանօրեն, ո՞նց է լինում եւ հենց այդ ժամանակ խոսացնում ենք, այսպես ասած, ի՞նչ լավ կա, ո՞հ համար ի՞նչ աջակցությունը, ո՞հ համար ո՞րն է սերը Քո համար ո՞րն է, որ մաման քեզ օգնի կամ ինչ որ մի գործում, ամուսինն է քեզ օգնի, էդի, էդ ի՞նչ է ձեր համար։ Շատ հաճախ, շատ տարբեր ապատկերացումները։ Մաման ո՞նց է մտածում, որ երեխային պետք է օգնի, երեխան ո՞նց է անկալում էդ սերը։ Այո, մաման ի խխտակին ձեր սիրով։ <laughs> Հա, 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 ամոթա ո՞ր է էդպես։ Եվ երբ որ էս արթայտությունը ես անում եմ, ես չեմ ճղայնանում մտածում, որ դու վա տարեցիր, ես ուզում եմ քեզ դրանով օգնեմ, բայց երեխայի կողմից ընկալվում դա այնտեղ ավելի շատ էլ իր առելենք դրա համար երեխայի օրինակներ երեխաների օրինակով են վերում դեռահաս հա ընտանիքում ապրող պացիենտների մեր պացիենտների մասին հենց այնտեղի վարքի խանգարումներով յարթային անորեքսիա յարթային բուլիմիա և ց, սա շատ ֆանտաստիկ էֆեկտներ ա ունենում։ Մի հատ այս անգամ միայն միայն պատկերացում է այդ խնդրի մասին, թե ինչ զգացողություններ ա ունենում էս մարդը էս խնդրով, որովհետև էս խնդիրների մասին քիչ ա խոսվում, քիչ գիտենք։ Եվ դրա համար այդպեսի այդ աճակցության այդ համարել նույնիսկ կարելի ա, հա, այդ խոսակցությունը, թե ինչը քեզ կաճակցի, ինչ ա քո համար աճակցություն, որտեւ իմ համար աճակցությունը հիշացնել քեզ, որ դու ծիետա երբաղ мес ինչ ես ստում։ Հմ։ Բայց մյուս մարդու համար այդ կշտամբանքը էլի ես չկարողացա, որտեվ իրա մտքում էլ կարող որ ինքը էլի չկարողացավ։ Ու ես այս այդ ինքնամեծադրանքը այդ կողմից ոչ թե Բայց միշտ պետք է մասնակետ այդ աշխատերին իհարելու համար, թե մարտիքում բանը։ Դոնոր նկարագրել, իհարկե կարող են։ Միան նշանակ կարող են։ Մենք խոսում ենք մասնակետ այդ աշխատելու ժամանակ, երբ որ մենք հիվանդությունից դա ճարպակալումն է։ Եվ ես շատ խորուրդ կտան, որ եթե կա ճարպակալում, եթե դուք մարզի չեք Տեսնում գայցը ճարպակալումով մարդ ասեք որ իրան մասնագետ է պետք որովհետեւ դա հիվանդությունն է ոչ ծեր հավ Դուք դու, մի պունկտ կարող եք անել դուք կարող եք հավեսով կարք. իրան ապարապացնել իրա ֆիզիկականի հատվածը բայց այնտեղ մի հատիկ կող չեն այնտեղ շատ բաներ կային որի հետ որ բժիշկը պիտի աշխատի Թե ճիշտ քաշի քնթիրներով մի քանի կիլոգրամ նվազեցնելու անգամ տենց հաջող կարիքը չլինում այն ժամանակ ենք ե շատ հաճախ գալիս են այն բանով որովհետև լիքի ինֆորմացիա կա չգիտենք որին հասկանանք որ բան ավելի խճճված է կարճ աշխատանք է, բացատրում ենք դասավորում ենք շատ հեշտ լուծվում է։ Փորձելով շատ անգամ լիքով հասկանալ։ Այո, հիվանդությունները պիտի բանանենք։ Հիմա շատ տարածված են սնտային վարքի խանգարումները։ Եվ այս բոլոր այդ նույն մանկական ճարպակալումը, այդ բուլինգը բերում է շատ հաճախ կարող է բարձրացնել ռիսկը սնտային վարքի խանգարումների եւ այդ ճանապարով դեռահաս ավելի շատ աղջիկները ու երեխաները գնան ա, նորից այն մարտիկով, ովքեր որ լիկից ետաներ են ողել հոգեբանական այդ դիետիկ մտածելակերպը, շատ արտահայտված այդ ինքնամեղադրանքները, որ ես կամքյուս չունեմ, ի այնքամքյուի վրա դնելը այնինչ մենց, մենք հիվանդության եւ խնդրի հետ գործ ունենք, այտեղ կամքյուս չկա։ Հա, այսինքն էտ տարբերությունն առան այդ առան, առանձնացումը պիտի անենք և շատ-շատ կուզեմ մենք մեզ-մեր հարթակից եւս մեկ անգամ հնչեցնենք, որ ճարպակալում ունեցող մարդը հավասար չի ալարկոտ մարդուն, հավասար չի կամ քյուս չունեցող մարդուն, հավասար չի, հա, այնիշով մենք մտածում ենք, որ ա, նա ճիգիտեմ, э, այլ ինչ պիտակներ կարող են կպցնել, այլ դա հիվանդությունա, որի համար բուժումա պետք շատ հաճախ, շատ, ամեն դեպքում ես այն մարտկաց հետ որ աշխատել եմ, տենց նպատակասլաց, այդքան горցանող, այդքան աշխատող այդ խնդրի հետ, э, ուրիշ ոլորտներում կարող է չտեսնել, mm. բայց այդեղ այդ մարթիկը այդ կարող են անել ու շատ քիչ արդյունք ու շատ քիչ ռիզուլտատ ունենան։ Դա չի նշանակում, որ իրանք ալարկոտ են, դա չի նշանակում, որ એમ ոչինչ չեն անում իրancs բանը փոխելու համար, դրա համար մի եւ կարող է այդ բանը, որ բոդի պոզիտիվի, որ ինձ ես սենց եմ ու ինձ սենց լավա, այդ շատ աջպաշտպանական ռեակցիա լինի։ Հա։ yeah. Ինչու մենք մենք այդ դրանից խոսակցություն yeah. սկսեցինք, որովհետեւ այնքան բանը անում, այնքան արդեն տանջված ա դրանով, որ հիմա ես սենց եմ պոզիցիոնի րիծա, որտեւ այդ իմ պաշտպանական ռեակցիան է։ Եվ ոչ թե ես թքած ունեմ այդ ամենի վրա եւ ոչինչ չեմ ուզում Հա։ Օլի մեդալիա կրտկովն։ Մհմ։ Իսկ փանոցներըն էլ կարան, չէ՞, երեք էմոցիան, թե այդ սանդային warkagից խախտուների վերան։ Օրինակ՝ լաց հառնում կոնֆիդենտալի։ Մմ։ Էդ ավելի շատ սխալ, այո, սխալ warkagից բանալինում, բայց ոչ առանձնացնենք։ Կապումա սթրեսը, կապումա սթրեսը հաղթարելու քաշրուտելու հետ։ Ոնцоր վзнаក្រաժդենիас խալբանով աստանվելի։ Հա, ռիվարդը սխալագրում։ Հա, հա, հա։ Էդ կարա լինի, բայց էդ պարտադիր չի։ Եվ նաև պիտի նշենք, որ բուլինգը պարտադիր չի, որ բոլորի մոտ բերի, այսինքն որոնց այվ արքի խանգարումները բազմակոմպոնենտ, բազմապաճառանի հիվանդություն են, մի քանի պատճառներ ունեն, եւ այդ մի քանի պատճառների համընկման ժամանակ առաջանում խնդիր։ Եվ ոչ թե մենակ բուլինգ արեցինք առաջացավ խնդիր։ Գրանցից մեկ նաբուլինգը գենետիկ նախատրամադրվածությամբ նավորության գծի տարբեր բաների համընկնման հետ գուլինգը বেরեց, որ 10 հոգուց 2 հոգումից զարգացավ սնտայի վարկի խանգարում։ Այս դեզինշնաս, իսկապես, ամեն առավոտ արտանանալ ու անել է ինչ-որ անունը։ Բովանդակ мотиваցիա։ Է, չգիտեմ, տագնապային լինելը։ Որ արտնացել ես։ Ոնց որ ᱥենց այլ ելք չկա քան անելը։ Հա։ Այսինքն որ արտացես, արդեն մի վազ ես։ Հա։ Մտածում եմ։ Ոնց որ դա է։ Չանել չանել չկարողանալը, եթե արտնացել ես էսը։ Հասկացա։ Ինչ բան մոտիվացիա։ Լիտեզեն ձեզ շատ շնորհակալություն։ Այս ցմա այսպես շատ մարկանց օկուտ կտա։ Հուսով եմ։ Հա, այս ցմա կարևորա դրա մասի խոսը որովհետև այսօր իրոք ամ կարևորը կլխվեմ, բայց რივ մի չավարի ամեն ինչանումա, որ դու լնես ի՞նչ դա։ Անառողջ։ Հա, շատ եմ նպաստում։ Ես էլ շնորհակալ հราวերի համար։ Տե ձեր գործային հաջողություն։